հաղորդակցություն, ինչա ինքնավաճառվող հաղորդակցությունը, ու վերջին ժամանակներս շատ out of funnel հասկացությունը շատ ենք լսել, եւ ըստ էության իդեա առաջանում, լավ, այդ ինչ է, այդ ինչի հետ են ուտում, այդ որտեղ կարելի օգտագործել, եւ ամենակարևորը ոնց ենք այդ ստեղծում, ոնց ենք այդ ստանում, հա։ Այսօր հենց խոսելու ենք այդ ինքնավաճառող հաղորդակցությունների, կոմունիկացիաների կամ out of funnel-ների մասին, եւ Էդգար Սադախլո։ Եվ այդ ավտոֆանելների, ասենց ինքնավաճառող ձագարների մասով չեմ ասի, որ այնտեղ սուպեր-պուպեր մասնագետ եմ, որովհետև հեսա, որ սկսենք զրուցել, սկսենք դիտարկել, կտեսնենք, որ այդտեղ ինքը շատ բազմակողմանի է, եւ իրականում ինքը այնքան խորնա, ինչքան խորնա, որ digital marketing-ը ընդհանուր առմամբ։ Այստեղ շատ անկյունաքարային թվային մարքեթինգը, եւ ոչ թե մենակ SMM-ը կամ ոչ թե մենակ ինչ-որ մի գործի, այլ թվային մարքեթինգի ողջ գործիքակազմը միասին վերցրած։ Այսօր ինչից ենք խոսելու։ Այսօր ուրեմն խոսելու եմ ամենաառաջինը, նախ ինչ է ընդհանրապես ինքնավաճառող կոմունիկացիան, այդ autofunnel, այդ ավտավառոնկը պրադաշ, ընդհանրապես ինքը ինչ է իրանից ներկայացնում, կմտածենք դրա մասին, միասին որոշակի այտենց հիպոթեզներ կտանք եւ կգանք ինչ-որ արդյունքի։ Երկրորդը մի քիչ կխոսենք ընդհանրապես այդ sales funnel-ի, այդ վաճառքի ինքնավաճառող, ասենց ասած, հաղորդակցության պատմական արմատների մասին, եւ կտեսնենք, որ ինքը ինչքան հին է, ինչքան հին է։ Կտեսնենք հիմնական երկու բաղադրիչները, տեխնիկական եւ հոգեբանական, կհասկանանք հոգեբանական բաղադրիչների էությունը, թե դրանք իրանցից ինչ են ներկայացնում, տեխնիկական բաղադրիչները, դրանք ինչ են, ինչ գործիքակազմը օգտագործվում ընդհանրապես։ Մի քանի օրինակներ կբերեմ, մեկը, որ մենք ենք իրականացրել, մեկը մեր գործընկերն է իրականացրել, խոսեմ հիմնականում երկու կարևոր գործիքների մասին, որոնք որ այսօր օգտագործում ենք, այսօր մենք մեր թիմով, մեր ասենց ասած գործակալությամբ ունենք այդ փորձն ու պրակտիկան օգտագործում ենք, եւ ցույց կտամ մի լրիվ նոր գործիք, լրիվ նոր գործիք, նու գոնե առնվազն իմ համար նոր գործիք, որտեղ վերջի 2-3 ամիսն եմ ես այդ գործիքը ձեռք բերել, ինքը online tool է, որը որ paid վճարովի բաժանորդագրությունն եմ վերցրել, որպիսի ես իդեպ ասեմ, ովքեր չգիտեն, որ ես օգտագործում եմ գրեթե բոլոր գործիքները, որոնք որ օգտագործում ենք, հիմնականում օգտագործում եմ վճարովի տարբերակները, անկախ նրանից էտի այդ պահին ինձ պետք է այդ ինձ փողաբերում թե չէ, հիմնականում օգտագործում եմ վճարովի տարբերակը, որպիսի կարողանամ օգտվեմ գործիքի ողջ գործիքակազմից, հա, եւ իհարկե փորձում եմ եւ օգտագործում եմ գործիքի ողջ գործիքակազմը։ Այս այսօրվա ասենց ասած agenda-ն ինչ ենք մենք խոսելու, հուսով եմ, որ Ինեսայ ասած տակ թեյը եւ ենթուզիազմը վերցրել եք եւ հարմար տեղավորվել եք տակուկ դիվանին, ասենց ոտերս ասես թեթև տակը ցալելով, հա, ու սպասում ենք այդ բանին, հա, մի քիչ ասենց սիրում եմ դրամատիզացնել, ոնց հասկացաք։ Ուրեմն ինչա ինքնավաճառող կոմունիկացիան, հա, այդ sales funnel-ը։ Մենք գիտենք, որ գոյությունի վաճառքի ձագալ, հա, որը որ դասական մարքեթինգում ներկայացված է որպես որոշակի փուլեր, փուլային անցումներ, որի ինչ-որ մի этаպում իրականացվում է կոնկրետ բուն կոնվերսիան կամ գնման process-ը, հա։ Եվ ինչ է ինքնավաճառող կոմունիկացիան։ Ինքնավաճառող կոմունիկացիան այդ վաճառքի տեխնոլոգիական գործընթացը կամ տեխնոլոգիական վաճառքի գործընթացը, որի գործարքի փակման փուլում կամ վերջնական ինչ որ փուլում
Հերմին ջան, սլայդն էլ կտամ, տեսանյութն էլ կտամ, ես խնդիր չեմ տեսնում։ Բոլոր նրանք, ովքեր որ վեբինարի կաբինետով են, մենք բոլորիդ կուղարկենք բանը, պրեզենտացիան, հա։ Ուրեմն, կստացի մի հատ հետաքրքիր վիդեո ցույց կտամ, եթե ժամանակ մնա, կամ լավ, առանձին ես ձեզ կասեմ, որտեղ կարող եք նայել, եթե չեմ սխալվում, մեր Telegram channel-ում, չէ, Telegram-ում չեմ դրել, լավ, այսօր մեր Smartology Telegram channel-ում կդնեմ այդ link-ը, մի հատ ինչ-որ մեկը webinar անցկացնում եւ webinar-ի ժամանակ ցենց անդդ հարցում է slide-ը կտակ, slide-ը կտակ, այդ խիղճը դասընթացավար էլ չդիմացավ, ցենց կմրտել, ասում ասած բծրիկ, զադալ բալիվսի հեսմա, всё время презентация будет. Ջոր ձեր համար չեմ ասում, պրոստը շատ խնդալու էր այդ սիտուացիան։ Արտակ ջան, ձեր կազմակերպություն ներկայացրել եք, չեմ լսել, հա։ Կարեն ջան, մեր կազմակերպությունը Smartology-ն digital marketing-ի դասընթացներ իրականացնողա, հենց Smartology Edge-ում, հենց հիմա live-ա գնում, կամ Smartology Edge-ով կգրեք, մանրամասն դրա մասին մեր ժողովուրդը կներկայացնեն, կամ ես կխնդրեմ հիմա chat-ում, եթե չեմ սխալվում, մոդերատորներից կան Ինեսան, պետքա որ chat-ում լինի, այս պահին ես ուղղակի չեմ տեսնում, էլ իմ մոտ խնդրեմ Ինեսային, Կարենի հետ կապ հաստատի, եթե հարցեր ու պարզաբանումների կարիք լինի, մեծ հաճույքով։ Լավ, եկեք կենտրոնանանք թեմայի վրա, ինչ է ինքնավաճառող կոմունիկացիան, կամ այս ավտավառոնկան, կամ այս autofunnel-ը, հա, սա տեխնոլոգիական վաճառքի process-ը, որի գործարքի փակման ինչ-որ մի պահին կամ գործարքի փակման վերջնական հատվածում է մարդը խառնվում, կամ ընդհանրապես չի խառնվում, գործարքը ավտոմատ իրականացվում է։ Ինչն է սրա հիմնական իդեան, կամ որտեղ է մեխը թաքնված, հա։ Կել Նորդստրոմի շատ հայտնի գիրք կա, Business in Funk Style, այդ գրքում մի հետաքրքիր հիպոթեզա ներկայացնում Կել Նորդստրոմը, պրոֆեսոր, տնտեսագիտության պրոֆեսոր, իտա ինքը Հայաստան եկել, ու հետաքրքիր հիպոթեզա ներկայացնում, ասում է, այն ինչը հնարավոր է գրել թղթի վրա, հնարավոր է թվայնացնել, ինչը հնարավոր է թվայնացնել, իրան հնարավոր է բազմապատկել, ինչը հնարավոր է բազմապատկել, հնարավոր է կրկնել անվերջ քանակությամբ։ Այսինքն պատկերացրեք, ասենց ունեք մի հատ խանութ, ունեք մի հատ վաճառող, ունեք մի հատ process, հա, մարդը խանութի կողքով անցնում է, վաճառողը բռնում է այս մարդուն, մցնում է խանութ, ապրանքը ցույց է տալիս, ծախում է ու դուրս է գալիս։ Հիմա պատկերացեք այդ process-ը թվայնացվում է, այսինքն մարդը խանութի մոտով անցնելուց մարդուն ցույց է տալիս գովազդ, ասում է, մարդ, դու պետք է մտնես այս խանութ, դու պետք է մտնես այս խանութ, այնքան է ցույց տալ, մինչ այս մարդը թեքվում է ճանապարհը, մտնում է խանութ, ռոբոտները սկսում են իրան այդ կտորները, թոփերը բացել, հեսա կասեմ ինչի համար ես ասում, թոփերը բացել, կտորները բացել, ցույց տալ, այս մարդուն այնքան են ասում, ինչ այս մարդը այդ կտորից մի հատ առնում է, դնում է թևի տակ, փողը վճարում է դրամարկղ կամ գցում է, ասենք, չգիտեմ, վենդինգ ապարատի մեջ, այն կոպեկով սուրճի ապարատները, որ կա, հա, պատկերացրեք այդ կոպեկով սուրճի ապարատ, բայց ամեն անցնելուց կոպեկը գցում է սուրճը առնում, կամ կոպեկը գցում է այն կոլաներն է գալիս, այտենց մի հատ process անվերջ քանակությամբ տենց մի հատ process անվերջ կրկնվող, կամ ինքա ոչ թե անվերջ կրկնվող, այլ կրկնվող որոշակի պայմանների դեպքում, օրինակ մենք վաճառում ենք լատե, մենք գիտենք, որ սուրճը լատեն օրինակ սիրում են ավելի ակտիվ կյանք վարողները, ու դնում ենք պայման, որ հարգելի ռոբոտ, այս փողոցով անցնող ինչքան վազորդ կա, ինչքան ակտիվ կյանք վարող կա, այդ բոլորին պետքա վերցնես, բերես, մցնես մեր խանութ, իրան ցույց տաս մեր կտորների թոփը, իրան ցույց տաս մեր սուրճը, մեր լատեն, համապատասխանաբար վաճառես իրա վրա, ինքը գումարը տա, դուրս գա, գործարքը համարենք փակված, ասենք 1, всё, կոնվերսիան եղավ,
այս պրոցեսը, երբ որ արվում է իրան սեթափ արվում, կարգավորվում է ու համապատասխանաբար իրականացվում է ոչ մարդու միջոցով, այլ տեխնոլոգիական լուծումների միջոցով, գործիքներով, թուլերով, ինչ որ տարբեր լուծումներով, սայթերով եւ այլն եւ այլն, այս պրոցեսը, երբ որ ավտոմատացվում է եւ ի վերջո գործարքը փակվում է, գնումը կատարվում է, այս պրոցեսը կոչվում է ավտավարոնկա, հա, autofunnel։ Հայերեն փորձել եմ թարգմանություն անեմ, ինքնավաճառող կոմունիկացիա, որովհետև ըստ էության կոմունիկացիան է, որ բերում է վաճառքի, եւ ինքնավաճառող, որովհետև պրոցեսը, երբ որ սկսում է աշխատել, համապատասխանաբար ինքը ամբողջովին ինքնաշխատ գնում է մինչև վերջ։ Սա ամենակարևոր իդեալոգիան է հենց այս autofunnel-ների մեջ, հա։ Եվ ուզում եմ եկեք մի հատ խոսենք այս autofunnel-ի կամ ինքնավաճառող այս կոմունիկացիաների էության մասին, հա։ Իրականում պատմական ակնարկ, հա, պատմական արմատներ, չգիտեմ, երևի բոլորդ էլ տեսել եք Գիքոր կինոն, շատ հուզիչ կինո է, ճիշտ ասած ես շատ երկար մտածում եմ պատմական արմատներ ինչ դնեմ, այստեղ մի քիչ ուրիշ նկարներ էի դրել, բայց եկել էին Գյումրի, սենց տրամադրված այս բանից, իրավիճակից, հայրաքաղաքից, համապատասխանաբար տրամադրված այս պրոցեսներից, ես սենց ազդված որոշեցի, որ ես դնեմ, ես օրինակը դնեմ ու ասեմ ինչի համար։ Մարդիկ բոլոր ժամանակներում փորձել են ինչ որ մի ձև հեշտացնել իրանց գործողությունները, վաճառքները, հա։ Իրականում վաճառք կարա լինի եւ ուղակի վաճառք, եւ ուղակի ինչ որ ինֆորմացիայի հասցնելու պրոցես, հա։ Եվ համապատասխանաբար ինչ է կատարվում, ընդհանրապես մարդիկ միշտ բոլոր ժամանակները փորձել են իրենց գործողությունները պատվիրակել այլոց, իրենց գործը հեշտացնելու համար, իրենց վաճառքները հեշտացնելու համար։ Դրա համար եղել է մի հատ շեֆ վաճառող, եղել են երկու հատ վաճառողներ, եղել է մի հոգի մարդ, ով որ դրսից է բերել, այսինքն դուք պատկերացրեք պրոցեսը, ու այդ պրոցեսի մեջ նստած մարդիկ, ամեն մեկը ինքը ինչ որ գործիք է, ինչ որ գործիք, որը որ այդ անալոգը անցկացրեք, հա, ու այդ ինքնավաճառող պրոցեսը բազազ Արտեմի համար իր խանութը, իր աշակերտները այդ autofunnel-ն են, որ Գիքորը ապահովում է տրաֆիկը, եւ այն մյուս աշակերտները, որոնք որ ավելի հին են, դրանք ապահովում են կոնվերսը, նրանք ապահովում են վաճառքները, ունեն որոշակի վաճառքի ալգորիթմ, աշխատում են որոշակի պայմաններով, if else, հա, եթե ծրագրավորում գիտեք կամ լսել եք դրա մասին, ոնց է պայմանները, սենց է, եթե սենց ուրեմն սենց, եթե սենց ապա սենց, այսինքն կախված կոնկրետ խնդրի լուծումից, մոտեցումից, ինչ որ լուծում է առաջարկում։ Հիշում եք այն օրինակը, որ ասում էինք դատեն վաճառում են ակտիվ կյանք ունեցողներին։ Հիմա մարդը անցնում, համակարգը իրան իդենտիֆիկացնում է, ինքը ակտիվ կյանք վարող է, թե պասիվ, օրինակ, հա, եւ տեստում ենք, ասենց իման չաղ, ասենց մի հատ ինչ որ մեկնա, անցնում է ասենց ֆսֆսալով, ինքը ակտիվ կյանքա վարում, չէ, կարծում եմ չէ, ասենց հազիվա քայլում, այդ ժամանակ ինքը ինչ կուզի, լատե չի ուզի, կապուչինո կուզի, այդ ժամանակ իրան պետքա ներս բերել, առաջարկել կապուչինո, այսինքն պայմանը, որ կախված ինչ որ մի ֆակտորից կամ ինչ որ մի գործոնից կամ ինչ որ մի հատկանիշից, այդ հատկանիշը եթե սենց է, ապա գալիս է սենց։ Այս նույն սկզբունքով autofunnel-ները, ինքնավաճառող ձագարները, իրանք մարդկության պատմության ամենասկզբից կային, երբ որ պրոցեսները փորձում էին պատվիրակել իրանցից ներքև ընկած ինչ որ միավորների, երբ որ մարդիկ սկսում են
իրենց գործողությունները, հա, պատվիրակել դելեգիրված, հա, իրանցից ներքև գտնվող միավորների որոշակի պայմաններով, որոշակի ալգորիթմներով ակնկալելով, որ պրոցեսը ավտոմատ կգնա եւ ինչ որ պահի գործարքը կփակվի։ Իհարկե այդ արանքում ինքը դրա համար կոչվում է sales funnel, որովհետեւ վաճառքի ձագարի դասական առումով մենք ճանապարհին ունենում ենք կորուստներ։ Բայց հեսակ մենք կդիտարկենք auto funnel-ը ինչ ֆանտաստիկ գործողություն, ինչ ֆանտաստիկ քայլ ունի, մի հատ sense միջակայք ունի, հա, որը որ շատ կարևոր է ու ժամանակակից e-commerce-ի տեսությունների մեջ, ժամանակակից e-commerce-ի առաջխաղացման մեջ auto funnel-ները ունեն sense ասած կրիտիկական կարևորություն, որովհետև ամենահասարակ auto funnel-ի sense մի ադնալինեյնի auto funnel-ի տարբերակը դա Facebook-յան գովազնա catalog sales-ի, երբ որ դրած է catalog sales-ի գովազդ, Facebook-ից գալիս են, click են անում, գնում են site, site-ում կոնկրետ click են անում, ապրանք առնում են, всё, ինք ամենադասական օրինակն է։ Այ հենց սրա մասին եմ ուզում ասեմ, որ այս auto funnel-ները կամ ինքնավաճառող կոմունիկացիաները, հաղորդակցությունները, իրանք ունեն մի շատ կարևոր առանձնահատկություն։ Այնա, որ հիմնական ուղեղային կենտրոնը պատվիրակում է գործողությունները իրանից ներքև ընկած միավորներին, ովքեր որ փակում են գործարքը, ու ամենակարևորը ժամանակակից տեխնոլոգիաների հնարավորություն տալի, որպեսզի մենք այդ process-ները պատվիրակենք տեխնիկական լուծումներին, տեխնիկական բանի, ծրագրերին, համակարգերին, ինչ որ տարբեր բաների, հա, այս շատ կարևոր է, այս հիմնական մասն է, հա, այս պատմական ակնարկից հետո արդեն մենք անցնում ենք կոնկրետ բուն մի քանի օրինակների եւ կոնկրետ բուն գործողությունների, դրա համար այս պահին ես ուզում եմ մեր Facebook-ի նայողներին ասել, որ սորի ժողովուրդ, մեր հենց Facebook-ի լայվի տակ տեղադրած է լինքը, եթե ցանկանում եք մտեք այնտեղ նայեք, որովհետև տեսագրությունը կտրամադրենք մենակ այն մարդկանց, ովքեր որ Facebook-ում կլինեն։ Եվ հաջողություն բոլորին, բարձր տրամադրություն Facebook-ում, Facebook-ի լայվը անջատենք։ Ան Facebook-ի լայվը անջատենք, գանք ստեղ մեր ստեղից էլ մեր Սալ։ Всё։ Իդեպ, եթե ձեր մոտ կախելա, ռեֆրեշ արեք մի հատ, պետքա որ բացի։ Պատմական արմատներին էլ հասանք, անդրադարձանք եւ համապատասխանաբար գնանք առաջ, իդեպ մի հետաքրքիր դիտարկում անեմ, ժողովուրդ։ Ես այն տիպի մասնագետներից եմ, ով գիտելիքները վերցնում է սեփական փորձից, այսինքն եթե ես ինչ-որ միտեղ տեսնում եմ կամ ինչ-որ մի բան լսում եմ, կարդում եմ, մինչև ես այդ փորձ չանեմ, մինչև տես չանեմ, մինչև չհասկանամ այդ ոնց է աշխատում, ես երբեք դրա մասին չեմ բարձրաձայնում։ Մեր թիմի երեխեքը դրա մասին շատ-շատ լավ գիտեն, դրա համար ես հիմա ինչ որ ասում եմ, ինչ որ ներկայացնում եմ, այդ ամեն ինչը անձամբ այս ձեռքերով աշխատած, այս keyboard-ի վրա հավաքած կոմունիկացիաներ են, դրա համար ուզում ասել, որ այտենց շատ չեմ մանրանա տեխնիկապես, որովհետև տեղ կա, որտեղ որ նաև կա որոշակի privacy-ություն, բայց ամեն դեպքում ուզում եմ ձեզ ասել, որ այտենց ի նշան նրա, որ ժամանակ եք հատկացրել եկելեք, ես ձեզ այտենց լիքը բաներ ցույց կտամ, կբացեմ նաև real time։ Մի հատ ես ինձ ձեղ տեսնում եմ, որ Կոլյայի ու Արմանի մոտ կախել ես, ուզում եմ հասկանամ, կարող է էլի ինչ-որ մեկի մոտ կախել եմ, մի հատ ֆիդբեք տվեք, հետադարձ կապ տվեք, հասկանամ արդյոք երևում է
Ինձ մոտ նորմալ է, օքեյ է, օքեյ, արդյոմ օքեյ։ Սյո, թույն, ուրեմն ժորդը, ենթադրում եմ ու մոտ, որ կախելա, իրանց մոտ զուտ տեխնիկական աղե կամ ինտերնետի զադրշկա աղե։ Սյո, անցանք հաջորդ էտապին, ուրեմն ավտոֆանելը, ժամանակակից ավտոֆանելները ինչից են բաղկացած, երկու հիմնական բաղադրիչներից, տեխնոլոգիական մաս և հոգեբանական մաս, հա։ Ուրեմն, եթե չգիտեք, ես ձեզ ասեմ, որ մեր Smartology լոգոյի հենց իդեան դրանում էլ կայանում է, որ մեր Smartology լոգոն ինքը մարդկային ուղեղն է, որը բաղկացած է երկու հիմնական կենտրոններից, հա։ Մարդաբաններն ասում են, որ մարդու ուղեղի երկու կիսագնդերը տարբեր կերպ են աշխատում եւ ամեն կիսագուն տարբեր բանի համար է պատասխանատու, մասնավորապես տղաների մոտ ավելի ակտիվ է ձախ կիսագունդը, որը պատասխան է տալի աջ կողմի եւ սենց ասած ժելեզնա լոգիկայի համար կամ ավելի մաթեմատիկական մոդելների համար, իսկ կանաց մոտ ավելի զարգացած աչ կիսագունդը, որը պատասխան է տալի ձախ կողմի և համապատասխանաբար ավելի էմոցիոնալ կողմի համար։ Դրա համար մեր Smartology լոգոն երկու հիմնական բաղադրիչից է՝ աչ և ձախ կիսագնդերը, որոնք որ համապատասխանաբար պատասխանատու են հոգեբանական կողմի և թեջ կողմի։ Թեջ կողմն էլ, տեխնիկական կողմն էլ, եթե ուշադրությամբ կտեսնեք, այս ուղեղի գծիկները, իրանք բոլորը եռանկյունի են, եռանկյունը կոշտ պատկեր է, եռանկյունը հնարավոր չի անկյունները փոխել, եռանկյունը երկրաչափության մեջ ամենափոքր կոշտ պատկերի, ամենափոքր կոշտ միավորն է և համապատասխանաբար ինչի եռանկյուններ, որովհետև հենց ժիլեզնայա լոգիկան հենց հիմնվում է երեք կողմերի եռանկյունների երեք կետերի վրա և գույնը դա էմոցիա է, էմոցիա արտահայտում։ Նույն սկզբունքով ինքնավաճառող կոմունիկացիաները կամ աուտոֆանելները ունեն երկու հիմնական բաղադրիչ, երկու, ոչ թե հիմնական, այլ երկու կողմ ունեն, հա, երկու երես ունեն։ Առաջինը տեխնիկական կողմը և երկրորդը հոգեբանական կողմը։ Եկեք դիտարկենք առանձին-առանձին, որը իրանից ինչա ներկայացնում։ Եկեք հոգեբանականից սկսենք։ Հոգեբանական կողմը այդ էն է, որ մենք հստակ պետք է հասկանանք մեր կլիենտի վարքը։ Ես այն լատեի օրինակը շատ եմ վերելու, որովհետև եթե մենք ունենք լատե և ուզում ենք այդ լատեն վաճառել և լատեն վաճառում ենք ակտիվ երիտասարդների վրա, ակտիվ մարդկանց վրա, շատ հստակ պետք է ձևակերպենք այդ կլիենտի ավատարը, նկարը հենց ավատարին նա, կամ սենց ասած իդեալական գնորդի պատկերը ստանանք։ Այդ իդեալական գնորդի պատկերը ստանալը ինքն իրենով հենց ներկայացնում է այդ հոգեբանական կողմ, որպեսզի մենք հասկանանք ով է այդ մարդը, այդ մարդը ինչով ապրում, ինչ խնդիրներ ունի, ինչ հոգս ունի, մենք ինչով կարանք այդ մարդու կյանքը թեթևացնենք, հա, և այդ մարդու կյանքը թեթևացնելու համար այդ մարդուն ինչ պետք կլնի, որը որ հաջորդ մակարդակն է, և ամենակարևոր այդ մարդը ինչպես պետք այդ պրոցեսին ներգրավի, որպեսզի այդ մարդու կյանքը հեշտանա։ Տեսեք, ակտիվ կյանք վարողներին հետաքրքիր է լատեն, ուրեմն մենք պետք է դիրքավորենք լատեն որպես ակտիվ կյանք վարողներին, մենք պետք է ըտեղից անցնողին ասենք, հմ, վազորդ ես, բոլոր վազորդները մեզ մոտ խմում են լատե, լատեն բարձրացնում է տոնուսը, իր մեջի սպիտակուցները օգնում են, որպեսզի արագ վերականգնվես, լավացնում արյան շրջանառությունը, լավացնում է, չգիտեմ, եսի մինչը, հա, ու համապատասխանաբար իհարկե չխափելով, իհարկե ներկայացնելով մեր պրոդուկտի հիմնական տարբերակվող առանձնահատկությունները, differentiation-ները, հա, և համապատասխանաբար այդ մարդուն լավ ճանաչելով մենք պետք է կարողանանք ստեղծել այդ գործիքները, այդ գործիքակազմը, որպեսզի այդ մարդը, մենք այդ մարդուն պետք է ասենք ֆանտաստիկ ճանաչենք, մենք իրան աչքերով հենց կոնտակտ եղավ, միանգամից պետք է հասկանանք ինքը մեր գնորդն է, այդ մարդուն կարելի է վաճառել, հա։ Իրականում այս պրոցեսը, եթե բազմակի անգամ կրկնվի, օրինակ 100 անգամ, 200 անգամ, 1 միլիոն անգամ, հնարավոր է որոշակի վարքագծային
ֆակտորներ դուրս բերել, հա, մասնավորապես ես ձեզ մի հատ օրինակ բերեմ, եթե մի հատ մարդ ամեն օր լիստեյը մի կայքա բացում, բացում է լիստեյը ու նայում է 40-ից ավել լիստեյը մի էջ, այդ բոլոր էջերը վերաբերվում են մեքենայի պահեստամասերին, եւ բոլոր էջերը վերաբերվում են ամեն օր, բոլոր էջերը վերաբերվում են օրինակ Nissan Teana 2006 թիվ, կապոտա մանգալի, պատկապոտնիկա մանգալի, դեմի ֆարա մանգալի, այդ էջերն են այն, հա, կապոտ, պատկապոտնիկ, դեմի ֆար, բեու զապչաստ։ Հիմա հարցս հետեւյալը. այդ մարդը ինչ խնդիր ա ունեցել մի ամիս առաջ կամ նախկին մի ամսվա ընթացքում, եկեք հիպոթեզներ հենց հիմա տվեք, հիպոթեզներ մեկնաբանություններում, հարցս էլի կրկնեմ, մի հատ մարդ իմ նման երիտասարդ 2006 թվականի Nissan Teana մեքենայի, սպիտակ Nissan Teana մեքենայի թույն մի անգամից ասեց վթար, տեսակ տրամաբանական պատճառը հետևանքային կապը ինչքան կարևոր է ըստ մարդու վարքագծի, տենց հնարավոր է մարդու վարքագիծը որոշակի գործողությունները ուսումնասիրելով իդենտիֆիկացնել այդ մարդու վարքագիծը, տենց դաժե պատմություն կա, շատ հայտնի պատմություն է, որ 2014 թվականի մասին է խոսքը, եվրոպական ինքը չէ տղեն ավարիա տվել, ստեղ իրականում տենց տեխնիկապես հա հնարավորա կամ ինքը կամ տղեն, բայց խնդիրը այն էր, որ պատճառը հետևանքային կապը, հա, այդ էլ է հնարավոր, որ ամերիկայից, ճապոնիայից ջարդան Nissan Teana է բերել, այս մեկը չհամաձայնեմ, որովհետև դա ակտուալ կլներ օրինակ անցյալ տարի, այս տարի արդեն ակտուալ չի, ջարդած էլ չեն բերի Nissan Teana, կբերեն Վրաստան, կսարքեն, ռուլը կփոխեն, նոր կբերեն Հայաստան, էլի վարքագծային է, հա, այսինքն եթե անցյալ տարի լներ, այս հիպոթեզն էլ էր աշխատող, այս տարի արդեն չէ, լավ, այդ չի կարևորը, կարևորն է նա, որ տեխնիկապես որոշակի գործողությունների վարքագծի հիման վրա հնարավոր է դուրս բերել հստակ թե այդ մարդը ինչ է, ու դրա մասով ասում եմ 2014-ին շատ հայտնի մի հատ պատմություն կար, պրոստը չեմ հիշում, այդ եթե չեմ սխալվում ինք Ռաշայով էր հրապարակվել, նրա մասին էր, որ եվրոպական ինստիտուտներից մեկի digital marketing 2014-ին նոր առաջի շրջանավարտներն էին digital marketing-ի եվրոպական ամերիկյան ինստիտուտներում, այդ շրջանավարտներից մեկը թեզ էր պաշտպանել, որտեղ որ ասել էր, գրել էր ինչ-որ ալգորիթմ, որի հիման վրա օրինակ Facebook-ում մարդու լայքերի, օրինակ ասենք 90 հատ լայքից հնարավոր է իդենտիֆիկացնել այդ մարդու ընդհուպ մինչև ինքը լատենտ գեյ է, թե չգիտեմ, ասենք սևամորթ, հա, այս տիպի վարքագծային կախումեր հնարավոր լինել։ Այդ թեզի հրապարակումից հետո, այդ նյութի հրապարակումից հետո մի քանի օրվա ընթացքում այդ տղեն երկու հատ զանգ ստանում, երկուսն էլ Facebook-ից, մեկը լինում է Facebook-ի իրավաբանական վարչությունից իրան դատի են տալի Facebook-ի ալգորիթմի գաղտնիքները բացահայտելու համար, երկրորդը լինում է Facebook-ի HR բաժնից, իրան հրավիրում են Facebook-ի artificial intelligence-ի բաժնում աշխատելու համար, հա, այսինքն սենց ասեմ, մեր digital վարքը լիքը բան կանխատեսում է, կանխորոշում է, ու եթե շատ երկար բազմակի անգամներ դիտարկենք, հնարավոր է մենք իդենտիֆիկացնենք, ասենք 99% հարաբերակցությամբ այդ process-ները, այ հենց սրա վրա է հիմնված այս autofunnel-ի հոգեբանական բաղադրիչը, որ մենք պետք է ճանաչենք ով այդ մարդուն, ինչ է պետք իր կյանքը ամբողջականացնելու համար, և ամենակարևորը ոնց պետք է այդ պրոցեսը, ինչպես պետք է այդ պրոցեսը այդ delivery-ին ապահովենք, որպեսզի այդ մարդը go երջանիկ լինի, սա սենց հոգեբանական բաղադրիչն է։ Եկեք անդրադառնանք տեխնիկական բաղադրիչին, տեխնիկական բաղադրիչը փառք Աստծո այսօր բաբշե ոչ մի ձև չունի, ոչ մի
սահմանափակում եւ առաջի թեջ autofunnel-ները դա email marketing-ի autofunnel-ներն են եղել եւ մնում, որովհետեւ ըստ էության email marketing-ը այդ անհատականացված կոմունիկացիայի այն փաթեթն է, որի շնորհիվ հնարավոր է, որ մարդը ստանա իրեն անհրաժեշտ ինֆորմացիան, իրեն անհրաժեշտ կոմունիկացիան։ Սա շատ կարևոր է, իրեն անհրաժեշտը։ Եվ ստեղ այդ իրեն անհրաժեշտը ինքը չակերտավոր է, որովհետև շատ ժամանակ մեր այս համայնքը հիմա էս, որ վեբինարը նայում եք, էս 30 հոգին հիմա, ովքեր որ լայվ են, ես ձեզ ասեմ, մենք մարքետոլոգներս աշխարհի ամենամեծ մանիպուլյատորներն ենք։ Մենք մարդկանց ներկայացնում ենք մեր խնդիրները, մեր վաճառքի պլանները մարդկանց ներկայացնում ենք որպես իրենց օբյեկտիվ իրական ցանկություն, այսինքն մարդը իրականում ուզում է այդ պրոդուկտը ունենա, դրա համար ինքը պետք է անի ինչ-որ գործողություն, բայց դա շատ հասարակ KPI-ա, մեր վրա վաճառքի պլան է դրած, հա։ Ամենադասական օրինակը, օրինակ ասենք Lexus մեքենայի գովազդները, ես չգիտես ինչի սիրում եմ այդ Pursuit of Perfection այդ գովազդների շարքը, եթե չեք տեսել, էլի մեր Telegram channel-ում այսօր հենց վեբինարից անմիջապես հետո կդնեմ, իդեպ եթե Telegram channel-ը չգիտեք, ես Ինեսա ջան կխնդրեմ մեր Telegram channel-ի link-ը, Smartology Telegram channel-ի link-ը դրեք, ով չգիտի, ժողովրդից ով չի տեսել, թող միանա, որտեղ այնտեղ լրիվ ուրիշ կոմունիկացիա, լրիվ ուրիշ աշխարհ, այնտեղ լրիվ ուրիշ բաներ ենք դնում, քննարկում, էլի, այն չի ինչ որ Facebook-ում ու չգիտեմ Instagram-ում ենք դնում, ստեղ այնտեղ փուփուշ ասել երեխեքի քյութ կոմունիկացիա է գնում, հա։ Ինչևից է, ուզում եմ ասեմ, որ տեխնիկական բաղադրիչներն իրանք շատ-շատ են, այնքան շատ են, օրինակ այսօր աշխարհում հաշվարկվում է 40,000-ից ավել email marketing service, կամ այսօր սենց ասեմ, աշխարհում կա մոտ 350-ից ավել mobile messenger marketing service tool, գործիք, այսօր աշխարհում կա մոտ 10,000-ից ավել տարբեր տեխնոլոգիական լուծումներ, սիմուլյատորներ, որոնք հնարավորություն է տալի տեխնիկական մակարդակում հասկանալ, ծանոթանալ, թե այդ պրոցեսները ոնց արվում։ Այսօր շատ-շատ-շատ գործիքներ կան, որոնք որ հնարավորություն են տալի մինչև բում պրոցեսը հասկանալ, արդյոք այդ պրոցեսը ճիշտ ուղու վրա եք, դուք ճիշտ եք աշխատում, կամ ի վերջո այդ պրոցեսը, եթե խոդի տակ, ինչ արդյունք եք ունենալու, ինչ արդյունավետությամբ այդ աշխատել, հո՞։ Եկեք սենց զուտ մատների վրա ես ուզում եմ ներկայացնել այս ինքնավաճառող կոմունիկացիաների autofunnel-ների ուղղությունները, կամ սենց ասած այդ վաճառքի ձագարի մակարդակները։ Իրականում սրա մասով ունեմ մի հատ վիզուալ, բայց իրա վրա կար մի քանի սխալ, տենց դարաբոտկեն կիսատեր ու անկեղծ ասած պետք է խնդրեի մեր դիզայն թիմի երեխեքը, որ վերջացնեին, բայց ճիշտն ասած տենց գործով էինք ընկել, մոռացել էինք, այսօր ես էլ գիտեի դա պատրաստ է, այսօր նոր պարզվեց, որ պատրաստ չի, դրա համար ես պրոստը տեքստային գրածը ներկայացնեմ, հա, տեխնիկական բաղադրիչները։ Նախ ամենաառաջինը, սենց ասած, ֆանելը ունի մի քանի էտապներ եւ ունի զրոյական մակարդակ։ Զրոյական մակարդակը ինչ է նշանակում։ Նշանակում է դա կարա լինի, կարա չլինի, բայց կլուչեվոյա այդ պահը, որ զրոյական մակարդակը ինքը հնարավորությունն է, որպիսի մենք ձևակերպենք նոր կոնտակտներ, նոր լիդեր, նոր touch point-ներ մեր վաճառքի այդ sales funnel-ի ողջ process-ի հետ, հա։ Զրոյական մակարդակը ամենահասարակ, ամենատեսանելին դա սոցմեդիա գովազդն է, ընդհանրապես մեդիա գովազդն է, դա PPC-ն է, դա YouTube գովազդն է, դա բաներային գովազդն է, դա search գովազդն է, բոլոր դիպի հնարավոր գովազդները։
Ես ինչի համար եմ իրականում գովազ դասում, որովհետև այս auto funnel-ը ինքը աշխատում է մեծ քանակությամբ process-ի կրկնության ժամանակ։ Երբ որ մի հատ link եք տալի, այդ մարդը այդ մի link-ով մտնում է ու այդ մի link-ով գնում է կատարում, ինքը auto funnel չի։ Auto funnel-ի ամենակարևոր գործառույթը բազմակի անգամ ցիկլը կրկնելն է, բազմակի անգամ։ Ու կարևոր չի, որ այդ ցիկլը ամենավերևից կրկնվի։ Այդ ցիկլի մեջի հատվածներում բազմակի անգամ կարա կրկնվի։ Հեսա կոնկրետ օրինակով ես ձեզ ցույց կտամ մեր գործարկած դեռևս 2017 թվականին գործարկած այդ ինքնավաճառող կոմունիկացիան, որի արդյունքը որ ֆանտաստիկ է եղել, ասենք առաջ։ Ամենաառաջինը մարդը գովազդից ուր է գալիս, գալիս է landing edge, գալիս է վաճառք edge, գալիս է edge, որտեղ ներկայացրած է product-ը, ծառայությունը կամ չգիտեմ ինչը որ վաճառում ենք, ինֆորմացիան, որ տրամադրում ենք, վաճառելն եմ ասում, դասական իմաստով վաճառք չի, որովհետև ամենահասարակը այն հրապարակումը, որը որ գրած էր այս վեբինարի մասին, ինքը նույնպես այտենց landing page-ը, այտենց պասադշնային սթրանիցա էր, որտեղ որ ինֆորմացիան էր, որտեղ որ տրիգերներն էր, որտեղ որ ներկայացված էր, թե ինչ ա լինելու, ով ա խոսալու, ինչի մասին ա խոսալու, եւ ամենակարևորը ինչա ձեզ է տալու, հա, այս ինֆորմացիան էր դրած։ Նույնը եկեք պատկերացնենք այն փողոցով քայլող ակտիվ կյանք ունեցող երիտասարդը, որը որ լատեյա խմելու կամ լատեյա ուզելու, այդ մարդու համար ներկայացուցչական վայրը կամ այդ վաճառքի բում process արդեն այդ վաճառքի այդ կաֆեն է, այդ սրահն է, այդ սիրուն ձևակերպումներով, նեոնային լույսերով, ինչ որ sense դուց մյուզիկով, այսինքն որ sense մտնես միանգամից տրամադրությունը, այդ նույն ձևի սայթն է, այդ նույն ձևի պետք է մտնես տրամադրությունը միանգամից բռնի, հասկանաս որ wow, էսի կոննա, ամենահասարակը մտեք մի հատ Apple-ի կայք, պրոստը հավաքեք apple.com, մտեք ու sense միանգամից sense փոխում եք, տեղափոխում եք ուրիշ աշխարհ, դառնում եք լրիվ ուրիշ մարդ, լրիվ ուրիշ կենցաղ, լրիվ ուրիշ բովանդակություն, լրիվ ուրիշ քաղաքականություն, sense լրիվ կտրվում է ամեն ինչ։ Այ հենց դրա մասին է խոսքը, որ վաճառքի կամ ներկայացուցչական edge-ը, այդ հարթակը ինքը պետք է մարդուն իրականությունից կարողանա կտրի։ Սա տեխնոլոգիական առաջին ամենակարևոր փուլն է։ Կտրելուց հետո այդ մարդու վրա ազդեցություն պետք է ունենք, որպեսզի ինքը տա իր լիդը, կոնտակտը, գրանցման edge, այսինքն գրանցման տեղ, ինքը ոնց գրանցվի։ Այս նույն դասընթացի, այս նույն վեբինարի մասով այնտեղ կար, չէ, twink.am/ ու ինչ որ մի բան։ Այդ twink.am-ի այդ short link-ը, այդ shorter-ների link-ը ինքը ըստ էության այդ գրանցման link-ն էր, այդտեղից որ մտնում եք ու get response-ի գրանցման հարթակով գրանցվում եք։ Ներողություն։ Սա էլ կարևոր է, որովհետև կամ սովորական բան, մտնում եք կայք, կայքում դրած է ապրանք, այդ ապրանքը հավաքում եք կարզինա, հետո գնում եք buy անելու, գնում կատարելու, հավաքում եք ձեր տվյալները, սեղմում եք արդեն payment-ին, օրինակ սեղմում եք PayPal կամ սեղմում եք Pay via, ասենք MasterCard, այդ սեղմելուց հետո համապատասխանաբար հաջորդ փուլում, հաջորդ էտապում այտենց պրոստը հասկանում եք, որ ձեր մոտ վայ, սորի, փող չկա, կամ ասում եք, լավ, հլը տենա մինչև ինչքան կետա, մինչև այն պահ, որ քարտ կպցնելն է, գնում եք, թողում դուրս եք գալիս։ Շատ եմ չէ խոսում։ Համապատասխանաբար այդ գրանցման հարթակն է պետք։ Հետո շատ կարևոր է այդ գրանցման ժամանակ գրանցման process-ը արագ անցնի։ Ինչի համար, որովհետև այդ գրանցման, այդ payment-ի ժամանակ դա ամենամեծ ստրեսն է։ Մարդը, որ գնում է խանութ ու ինքը որոշակի ապրանք կամ ծառայություն առնում, ընտրում է, մտնում է խանութ, ընտրում է եւ այլն եւ այլն, եւ այն խանութներում, որտեղ որ թանկանոց ապրանք է առնում, այդ հատկապես շինանյութ, հատկապես
չգիտեմ, կահույք, հատկապես ինչ-որ թանգանոց ձևակերպումներ։ Տեսեք, մի շատ կարևոր բան։ Թանգանոց ապրանք, օրինակ, մեքենաների սալոններում գնումը կատարում են նստած։ Այսինքն, նստած են գնումը կատարում։ Երկրորդը, միշտ հյուրասիրում են, օրինակ, սուրճ կամ քաղցրեղեն։ Ինչի համար, որովհետև սուրճն էլ, քաղցրեղենն էլ էնդորֆին ունեն, որոնք որ նպաստում են այդ երջանկության, նպաստում են այդ էնդորֆինի արտադրության, երջանկության հորմոնի արտադրությանը, որը որ բթացնում է այդ փողը վճարելու ստրեսը։ Այսինքն, դուք որ փող եք տալիս, այդ փողի ստրեսը բթացնում է, որովհետև երբ որ դուք, օրինակ, ասենք, չգիտեմ, 1000 դրամով խանութից մի հատ չիպս եք առնում, դուք նույն ստրեսը չեք ապրում, ինչ որ 10000 դոլար տալիս եք մի հատ, չգիտեմ, մեքենա եք առնում կամ կահույք եք առնում, հա։ Դրա համար ինչքան շատ է վճարվող գումարը, այնքան այդ ստրեսը բթացնելու պրոցեսը պետք է ավելի հեշտ լինի ու այդ պրոցեսը պետք է արագ լինի։ Դրա համար, օրինակ, ասենք, ինչի համար է սուպերմարկետներում գոյություն ունի արագ դրամարկղեր։ Ինչն է իրա իդեան, ասենք, 1-2 ապրանք ձեռքի վրից վաճառելը։ Դրա իդեան հենց կանում է դրան, որ երբ որ 2 ապրանք ձեռդ մտնես, կանգնես ու դիմացդ 2 հատ մեծ զամբյուղով, օրինակ, չգիտեմ, ասենք, ինչ որ մեկը կանգնած լինի ու ասենք լիքը ապրանք առնի, տինգ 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 ծնգցնելով անցկացնի, կոմոդ ստրես է լինելու այդ սպասելու պրոցեսը, չնայած դու ծախսելու ես 1000 դրամից քիչ, հա, որովհետև դու սպասում ես, դու ներվայնանում ես, այդ պրոցեսը պետք է արագ լինի, որպեսզի մարդը շատ ավելի հեշտ բաժանվի իր փողից։ Հակառակ դեպքում ինքը դի քցի խանութը, դուրս գա, գնա կողքի բանից, փոքր բուտկից կառնի, թեկուզ 10 դրամ թանկ։ Այստեղ այդ կլուչևոյ պահը։ Դրա համար այս կոնվերսիան կամ վաճարքին ուղված հաղորդագրություն նամակը հաջորդ փուլն է։ Երբ որ մարդը գրանցվեց, երբ որ մարդը տվեց իր լիդը, կոնտակտը, շատ կարևոր է, որ այդտեղ ունենանք շատ ուժեղ ազդող, շատ ուժեղ նպաստող, ամենակարևոր այդ մարդու զգոնությունը բթացնող, թեթևացնող, փափուկ բարձ դնող կոմունիկացիա։ Ժող, իրականում ստեղ մի հատ շատ կարևոր բանա պետք ֆիքսել։ Էս ինչ անալոգներ, որ անում եմ, ինչ բառեր, որ ասում եմ, իրականում պետք չի այդ հասկանալ ուղիղի մասով, հասկանալ վատի մասով։ Իրականում այդ պրոցես է, որը որ կատարվելու համար պետք է իրականացվի, այսինքն չստացվի, որ ես տենց քարոզում եմ վատ բաներ, էլի մանիպուլյացիաներ, հա։ Եվ հաջորդ, այս 5-րդ կետը իրականում ամենաֆանտաստիկն է։ Տեսեք, մի հատ շատ կարևոր բան կա։ Երբ որ մարդը մտնում է խանութ, ինքը ապրանքը նայում է ու դուրս է գալիս, նայեց այս ապրանքը, ասեց, «Էս ինչ ապրանք է, էս որտեղի է, բան, հա, ու վсё, դուրս եկավ»։ Մենք այդ մարդուն կորցնում ենք ընդմիշտ։ Ինտերնետում մարդը, որ գալիս է, գրանցվում է, հավաքում է զամբյուղ, գնում է մինչև վճարման ու չի վճարում, մենք այդ մարդուն շատ կարևոր է, որպեսզի հետ վերադարձնենք։ Որովհետև չվճարելու պատճառները շատ-շատ են, բայց ամենակարևոր չվճարելու պատճառներից մեկը դա կողքից շումն է, հա, կողքից աղմուկն է։ Ինտերնետում աղմուկը շատ է, որ դուք օրինակ Facebook-ում գործ եք անում, մեկը կողքից գրում է, ձեզ դիտի խանգարում, դուք չեք կարող ասեք, «Վա, ես գործ եմ անում» եւ այլն եւ այլն, այսինքն սա շատ կարևոր է այդ պահը, որ ինտերնետում կոմունիկացիաների ժամանակ կողքի աղմուկը շատ-շատ է։ Կամ ցանկացած մարդ ցանկացած պահի ազատ է, էկրանի վերևի աչանկյունի են, բրաուզերի վերևի X-ով, ասենք, եթե Mac-ա, Zacom-ի վերևի X-ով պրոստը փակի, դուրս գա ու գնա, դու այդ մարդուն չես կարա ասես, «Խի չես առնում»։ Եվ որ մարդը մտնում է խանութ, ինչ որ հարցեր է տալի, այդ ժամանակ վաճառողը, լավ վաճառողը կարա ինչ որ մի ձև այդ մարդու հետ աշխատի, կոմունիկացվի եւ վաճառի։ Ինտերնետում չես կարող, բայց եթե ինտերնետում այդ մարդը թողեց իր digital head-ը, թողեց իր IP-ին, թողեց իր MAC address-ը, թողեց իր ինտերնետ հասցեն, թողեց իր
հեռախոսը, email-ը, հա, արդեն ավելի պերսոնալիզիրվելնի։ Այդ ժամանակ մենք հնարավորություն ունենք այդ մարդուն վերադարձնելու։ Օրինակ դրա լավագույն գործիքը, օրինակ retargeting tool-երն են, օրինակ Facebook Pixel-ը կամ Google Tag Manager-ով Google Sales Tag-ը, որ երբ որ մարդը մտնում է, օրինակ ասենք կայքում մտնում է, ինչ որ ապրանք նայում է, դուրս է գալիս, այս abandoned cart-ի կամ լքված զամբյուղի տեխնոլոգիայով մենք այդ մարդուն հետո ցույց են տալի իր լքված զամբյուղը, ասում ենք, այս զամբյուղը դիրքոր սպասում է քեզ, ժողովուրդ, եկեք ու արի ու նորից շարունակի գնում կատարի երկրորդ, երրորդ անգամ, չորրորդ անգամ։ Ամենադասական օրինակը, ես ձեզ օրինակ բերեմ, դուք փորձեք եւ կհամոզվեք։ Մտնում եք բան Amazon, հավաքում եք amazon.com, մտնում եք ձեր ուզած կատեգորիան, ձեր ուզած product-ը, սկսում եք մի 4-5 հատ product նայել։ Հետո դրանք հավաքում եք card, պետք չի որ ինչ որ card հավաքեք կամ գրանցվեք։ Հավաքում եք card, ու հետո թողում եք դուրս եք գալիս, ու հետո փորձառության մասին գրում եք մեզ, մեր Facebook-յան էջին, մեր պատին ինձ գտնում եք, գրում եք, ես խնդրում եմ անպայման այդ փորձը արեք, ու հետո ֆիդբեքը տվեք, ինչա կատարվել։ Մի քիչ անհամբերների համար ասեմ, կամ ովքեր որ չեն փորձել, ասեմ, ինչա կատարվում այդ ժամանակ։ Այդ ժամանակ ձեզ ֆիքսում է social media tag-երը, Facebook Pixel-ը կամ ասենք Google Tag Manager-ով tagging-ը, հա, եւ համապատասխան retargeting կոդը, եւ ի՞նչ է կատարվում։ Դուք ուր գնում եք, որ գովազդի հարթակ գնում եք, ձեզ գովազդը ցույց տալի ձեր նայած քարտով, ձեր նայած product-ով եւ այն product-ով, որը որ կարծում ա, որ դուք կարաք պոտենցիալ դա օգտագործեք։ Այսինքն, եթե օրինակ նայել եք դրոններ, նայել եք 1 2 3 DJI, օրինակ DJI Phantom եւ DJI 2 օրինակ մոդելները, ձեզ ցույց է տալի այդ 3 մոդելը եւ 4-րդ մոդելը մի հատ ուրիշ մոդել, որը որ գնային կատեգորիայում շատ մոտ է դրանց։ Այսինքն, նաեւ artificial intelligence-ը հասկանում է, թե ձեզ ինչ կհետաքրքրեր եւ այն էլ է ցույց տալիս, հա։ Այս լքված զամբյուղների վերադարձվելությունը, retention-ը ինքը իդեալական, կարևոր, ֆանտաստիկ կարևոր գործիք է, ֆանտաստիկ, որովհետև ժամանակակից e-commerce-ը ինքը ավելի ուղղված է performance-ին։ Այսինքն, եթե օրինակ մինչև հատկապես մինչև այս COVID-ը, քյաբաբ ռեստորանն ասում էր, ախպեր գովազ դրեք, թող իմ ռեստորանի մասին իմանան, բոլորը գան տժան, հենց հասավ մարտստե, ես իրա վրա կծախեմ։ Հիմա քյաբաբ ռեստորանի տնօրենն ասում է, no way, ես չեմ ուզում մարտը հասնի իմ ռեստորան, ես ուզում եմ մարտը դեռ չիմանա իմ ռեստորանը, ես ուզում եմ մարտը առնի իմ քյաբաբը։ Հա, այդ շատ կարևոր է այդ վարքագծային փոփոխությունը։ Այդ տեսանկյունից լքված զամբյուղների վերադարձվելությունը, այդ retention-ը շատ կարևոր է, եթե մի հատ փոքր բան եմ ասեմ, հավելում եմ անեմ, այտենց քանի առիթը հանդիսացել է, էկող չէ, այս երկ մոտակա երկու շաբթին, չգիտեմ, եթե գիտեք կամ չգիտեք, ունեմ Zoom Room ֆորմատ, որտեղ ամեն երկու շաբթի մի ինչ-որ բիզնեսի կամ ստարտափի ներկայացուցիչ եմ հրավիրում, մոտակա երկու շաբթի օրը մեր Zoom Room-ի հյուրն է լինելու FNET-ի Family Network տեխնոլոգիական ընկերության կամ ինտերնետ ու տելեկոմ պրովայդերի տնօրենը Գևորգը, իսկ այն մյուս երկու շաբթի լինելու Ալեքսանդր Ադամյանը, Retention Force ընկերության հիմնադիր համահիմնադիրներից, իսկ Retention Force-ը ինքը ընկերությունն է, որը որ զբաղվում է հենց այս բրոշենի կարզինաներով որոշակի ոլորտի բիզնեսների, հատկապես գեղեցկության սրահ, էսթետիկ բժշկության սրահներ եւ իրանց գործունեության ոլորտը ամերիկան է, հետաքրքիր է լինելու այս ցենց մեջդու պրոչիմ, հա, պրոստ ռեկլամնայ պաուզա, չդիմացա ուղղակի։ Լավ, լքված քարտերի, լքված զամբյուղների վերադարձվելությունը ապահովելուց հետո շատ կարևոր է գնումը։ Հիմա պատկերացեք, այս process-ը ինքը անընդհատ ավտոմատ կրկնվի, անընդհատ ավտոմատ կրկնվի, եւ անընդհատ ավտոմատ կրկնվի ոչ թե նույն մարդու վրա, այլ լիքը նոր մարդիկ, նոր թիրախ, նոր լսարան, նոր աուդիտորիա, նոր շուկաներ, հա, product-ի թեթև ձևակերպում, մեր սրճարաններ, հիշում եք, չէ՞, մեր այն
cute նեոններով թույն սրճարաններ մենք լատե ենք ծախում, մենք վերցնում ենք օրինակ ասենք բանը մակիատոն, վերցնում ենք մակիատոն ու սկսում ենք մակիատո ծախել, մակիատոյի համար այլ թիրախային լսան ենք առանձնացնում, նոր շուկաներ, նոր ոլորտներ, հետո մենք ասում ենք օքեյ կապուչինո, կապուչինոյի համար նոր լսան, նոր ամերիկանո, ամերիկանոյի համար նոր լսան, նոր մարտիկ, բայց պրոցես անընդհատ կրկնվող, անընդհատ բազմապատկվող, ի վերջո բերող բերելու գնումի։ Եվ շատ կարևոր օրինակ, միակ շատ կարևոր մի բան, մարդը ձեզնից գնեց, ստեղ իրականում նաև դասական մարքեթինգի միակ շատ կարևոր ուղղվածություն կա, դա կոչվում է product line, երբ որ դուք ունենում եք ապրանքների որոշակի սենց ասած դասավորություն, հա, այդ ապրանքների դասավորության օրինակ ասենք սկզբնական փուլերում օրինակ tripwire-ն է, շատ էժան ապրանքը կամ տեստվի ապրանքը, որը որ հնարավորություն է տալու մարդուն real time փորձարկել, կամ օրինակ ասենք product-ի ապրանքի կամ ծառայության սենց ասած բանը trial version, օրինակ 7-որ անվճար օգտագործի, 7-որ անվճար օգտագործումը դու ջոգում ես թույն բան, ասում ես դե լավ փողը վճարեմ, կամ ասենք արդեն ինչ որ մի բան ես սարքածելու, ասենք ֆանել ես սարքածելու, ասում ես դե լավ էսի ուր կորի, ուր թողեմ կորի, արի լավ փողը վճարեմ, ու տենց վճարում ես փողը, հա, այդ process-ի այդ հաջորդ փուլում, երբ որ մարդը քո հիմնական product-ը գնեց, այդ պահին մարդը վստահել է իր կաշիլոկը քեզ, այդ պահին մարդը ամենախոցելի, այդ պահին թիրախային լսան տավելի ամենախոցելին է, ու այդ պահին մենք ունենք հնարավորություն, այդ պահին տեխնիկապես մենք մարդուն կարանք սենց մի թուլ բերան առաջարկենք, հա, առաջարկենք upsell կամ cross-sell, ինչի մասին է խոսքը, եթե օրինակ գնում եք ապարատ, օրինակ, հա, ֆոտո ապարատ, շատ հավանական է, որ ձեզ առաջարկեն այդ ապարատի պայուսը, առաջարկեն այդ ապարատի խնամքի պարագա, առաջարկեն ապարատի շտատիվ, չէ՞ որ հիմնական product-ը ապարատն է, բայց այն մյուսներն էլ են պետք, դուք այդ ապարատը կարաս գցես ուսիդ, այդ ապարատը կարաս դնես, չգիտեմ, ասենք ռյուկզակիդ մեջ, բայց այդ ապարատը իր պայուսակով ավելի կոմպակտ է լինելու, ինքը անհրաժեշտ չի, բայց լավ կլինի, որ լինի, այ դա upsell-ն է, և cross-sell, երբ որ գնում ենք օրինակ ապարատ, և մարդը ասում է, այ ապարատ ես գնել, ապարատով օրինակ ասենք ինչ որ մի բան որ անում ես, քեզ պետք կլինի նաև լազերնի տպիչ, որ դու կարենաս ապարատը միանգամից կպցնես լազերնի տպիչին, միանգամից նկարները տպես, այդ էլ արդեն լինում է cross-sell, երբ որ վաճառում ես հարակից product, ոչ թե ուղիղ այդ product-ին support անող կամ այդ product-ի հետ ուղղակի կապ ունեցող, այլ product, որը որ կարա օգտագործվի սրա հետ, հա, եւ պատկերացրեք այս process-ը էլի ավտոմատ, այսինքն մարդը բան արեց, գնումը կատարեց, payment-ն արեց, thank you screen-ը բացվում, ասում է շնորհակալություն, որ գնում եք կատարել, իդեպ մի բան ասեմ, եթե հենց հիմա մի ռոպեիվ անթացքում, կես ժամ անթացքում, 10 ռոպեիվ անթացքում ինչ-որ մի բան անես, ապա կլինի սենց-սենց-սենց տարբերակով, ում տալիս է մի թույն օֆեր, ստեղ իրականում խնդիրն ինչու՞ն է, ստեղ իրականում խնդիրը նրանում է կանում, որ այդ թույն օֆերը, այդ թույն process-ը իրականում ինքը ունի արժեք, ինքը ունի value, ինքը իսկապես լավն է, դու չես կարա տեխնոլոգիապես օդը չես կարա վաճառես ու չես կարա անընդհատ կրկնես, որովհետև ինտերնետը նստեղ է, որ մարդիկ չեն զլանում, մտնում են նեգատիվ կարծիք են գրում կամ իրենց կարծիքն են գրում, կամ մինչև այդ հաստատ ինչ-որ մեկը կամ մարդիկ գնում կատարելուց առաջ սկսում են այդ process-ները մաներ էփել, հասկանալ արդյոք լավա վատա, պետքա պետքի, ճիշտ է, սխալ է, լավ է իրանից գնում կատարեմ, հա, դրա համար օրինակ նույն Amazon-ում կա բայերների գնահատման համակարգ, նույն Amazon-ում կա բանի sales person-ների գնահատման համակարգ, նույնիսկ list.am-ում, եթե մտնեք product-ը վաճառողը եւ վաճառողի տակը գրած է գնահատել այս վաճառողին, ու եթե վաճառողը ունենում է լիքը զրոներ կամ լիքը մի աստղներ, այդ ժամանակ այդ վաճառողին պրոստը տուպը համակարգը հանում գցում է, դուս ասում է դու շատ վատ հաճ վաճառող ես, իմ պլատֆորմի անունն ես գցում, էլ չմտնես մանկապարտես, հա, սենց այս էլ վերջի այդ sales funnel-ի, այդ ինքնավաճառող process-ի ամենավերջի կետն է,
Հիմա ասենց շատ ռիթմով ու տեմպով եկանք։ Ես գրեթե վստահ եմ, որ ձեր այդ չայքը վերջացելա ու այտենց արդեն մի ժամա խոսում, չեմ զգում է ժամանակը։ Ինչևից է, ժող եկեք մի հատ հետադարձ կապը չեք անենք, հասկանանք մինչև հիմա ուր ենք հասել, հետաքրքիր էր, հետաքրքիր չէր, պետք էր, պետք չէր, ինչ գիտեիք սրա մասին, լավ էր, վատ էր, ու հիմա մի քանի արդեն օրինակներ ասեմ, արդեն օրինակներին անդրադառնանք եւ օրինակների կոնկրետ օրինակ ասեմ, հա, կոնկրետ օրինակ կայանում է նրանում, որ ես հանդիսանում եմ ուկրաինական շատ լավա, ուրեմն հանդիսանում եմ ուկրաինական տենց digital marketer-ների community համայնքը, այդ համայնքի անդամ, տենց լիքը լավ ուկրաինացի ինժեներ ունեմ, չգիտեմ, գիտեք թե չէ, բայց ուկրաինական ծրագրավորողներն ու մարքեթոլոգները իրանք համարվում են աշխարհի մակարդակով շատ բարձր կվալիֆիկացիա ունեցող պերսոններ, մարդիկ, նույնիսկ էլի շատ ստարտափեր կան նույն Սիլիկոնյան հովտում, որոնց հիմնադիրները հենց ուկրաինացիներ են ազգությամբ։ Ինչևից է, այս պրոցեսներին, այս ուկրաինացի տղերքի մեջ մի շատ լավ ընկեր ունեմ, ով մի բան ինձ ցույց տվեց դեռես 2016 թվականին, 4 տարի առաջ, 2016 թվականին ինձ ցույց տվեց մի մոդել, որով այդ տղեն դարձել է միլիոնատեր։ Ես հիմա այդ մոդելի մասին կպատմեմ, ու ես հետո ցույց կտամ այդ մոդելը ոնց ենք մոդելավորել, auto funnel-ը ոնց ենք աշխատացրել ու ոնց է ինքը եղել։ Մի հատ պատուանը բացեմ, ուղղակի ահավոր շոկ է ստեղ սենյակում։ Ես վերադարձա։ Ուրեմն մոդելն ինչումներ կանում, ուրեմն Սաշան ինչով էր զբաղվում նախ, ինքը Ամերիկայից բերում էր մեքենաներ կոպարտով, բոլորին հայտնի այդ կոպարտով, աուկցիոններով, ոչ միայն Ամերիկայից, Ճապոնիայից բերում էր մեքենաներ եւ Ուկրաինայում վաճառում էր։ Գիտեք, որ Ուկրաինան համարվում է նո պոստսովետական երկրների, նաեւ Եվրոպայի ամենակոռումպացված երկրներից մեկը, այնտեղ սևով փողերը շատ աֆռում, այնտեղ լիքը տենց տակից փողեր կա եւ այլն եւ այլն, եւ 2016 թվականին ուրեմն Սաշան Ալեքսանդրը ինչ էր անում, մեքենաներ Ամերիկայից կոպարտից առնում էր թանգանոց մեքենաներ 50,000 պլյուս արժեք ունեցող, հա, Bentley-ներ, չգիտեմ, Porsche-եր, թազա, նու թազա ասած քշած, բայց ոչ թե վթարված, այլ իրական նախադում մեքենաներ առնում էր, բերում էր Ուկրաինա, վաճառում էր, հա, եւ իրանց մոդել մեր նման մոդա անցավ այդ մեքենաներ բերելու, սաղ սկսեցին պատրիատ բերել։ Եվ Սաշան ինչ մի հատ հետաքրքիր նիշա գտավ, ասում է, ուրեմն սկզբից ինչ էին անում, մարդիկ բերում էին մեքենան, հետո սկսում էին բարձր ձենով լացել, որովհետև չիմանալով պլատֆորմները, չիմանալով այդ թուլերը, բերում էին վատ մեքենաներ, վատ մեքենաները բերում էին, չէր ծախվում, մնում էր վրեքները, իրանց բան էին անում, ասենք զապչաստի համար քանդում էին, բեու էին սարկում եւ այլն եւ այլն, ուտենց լիքը խնդիրներ էր առաջանում, պլուս կետում ու բերում էին, վերանորոգում էին, ինչ-որ բաներ էին անում, նաև 50,000 և ավել փող ունեցողները շատ ժամանակ նաև ցենց ասած կծվում էին, որովհետև իրանք մեքենա էին առնում վրոզի նորմալ, բայց հետո պարզվում էր, որ այդ մեքենան կամ գողացած է, կամ շուրտված է, կամ վառած է, կամ մեջը դիակա մնացել, կամ էլ բժշկի մեքենա չի ոչ մի ձև, էլի, ու համապատասխանաբար ասում եմ, նկատեցի, որ
այդ հարուստների մոտ խնդիր կա, իրանք ուզում են մեքենա առնեն, բայց իրանք ուզում են բերեն, որ իրանք վրա էժան նստի, բայց իրանք վախում են բերեն, անդադ հարցնում են Էսյանեյան, ու ինքը դրել էր համակարգ վեբինարների, անվճար վեբինարների համակարգ, որով որ ինչ էր, մարդիկ վեբինարին գրանցվում էին, և ինքը վեբինարով խորհուրդ էր տալիս, ցույց էր տալիս, թե ոնց է պետք բան անել, ինչ անունը, ոնց է պետք այդ պրոցեսին կոպարդից առնել, որը ինչ է նշանակում, որը ոնց է նշանակում, և այլն, և այլն, և իհարկե վեբինարը ինչ է, վեբինարը ըստ էության նույն էս վեբինարը, նույն հիմա էս պրոցեսն է կատարվում, ժող, հիմա ուշադիր, որ վերլուծեք, կտեսնեք, ստեղ նույն պրոցեսն է կատարվում, վեբինարը ըստ էության ինչ է, վեբինարը ըստ էության գիտելիքների հմտությունների ցույց տալու տեղ է, ասենց վիպենդրյոշի տեղ է, որտեղ հավաքվել են մարդիկ, ես էլ բեմի վրա եմ ու ցույց եմ տալի իմ նարությունը, նույն ձևով Սաշան ցույց է տալի, թե օրինակ կոպարտից ոնց պետք է առնել, ինչ պետք է առնել, օրինակներ է ցույց տալի, ես եմ բերել, բացում եմ չեքը, ցենց էր անում, ցենց էր անում, ստացի հեսա, ես արդեն բացելու եմ կաբինետով ու ցույց տամ ձեզ մի քանի բաներ, հենց Facebook-ի, հենց ManyChat-ի, հենց GetResponse-ի մեր կաբինետներում, հա, ու համապատասխանաբար ինքը բացում էր, տենց ցույց էր տալիս, ու մարդիկ ասում էին, բալա, ոնց կարանք մի հատ հետդ խոսակ, ու ինքը դրել էր անհատական կոնսուլտացիա, ժամը ասենք այսքան 1000 դրամ, դրանից հետո մարդիկ գալիս էին կոնսուլտացիա, կոնսուլտացիայի ժամանակ իրա խնդիրներ վաճառել, ու վաճառում էր, ինքը կարողանում էր կոնտակտի դուրս գալ մոտարապես սենց բանով մեխանիզմով, որ երբ որ դու ինձ պատվիրակես մեքենան բերեմ, 60,000 դոլարնոց մեքենայի համար դու կունենաս քո ծախսը ընդամենը 6,000 դոլար, քո սենց ասած իզձերջկեն կլինի ընդամենը քո մեքենայի արժեքի 10% չափով, մեքենան հասավ Ուկրաինա, դուրը չեկավ, չուզեցի, դու ոչ մի բանը չես վճարում, դու ոչ մի կորցնելու բան չունես, այսինքն դու ընդամենը քո մեքենայի արժեքի 10%-ից ավել վճարելով դու ունենում ես մեքենան իդեալական, ոնց որ ուզել ենք, ոնց որ պայմանավորվել ենք, ոնց որ կոնտրակտում գրած է, եթե այդ կոնտրակտից մի քայլ շեղվում է, վсё, ուրեմն դու այդ մեքենան չես ստանում, դու փողը չես տալի, ոչ մի բան չես տալի, իսկ եթե դու ինքդ պատվիրես այդ նույն մեքենան, իհարկե 10%-ի ինչ չես տա, բայց գարանտիա չունես, որ այդ մեքենան քոնը չի լինի, այսինքն դու պալուբում պատվիրեցիր, պետք է այդ 60,000 ծախսը անես ու մեքենան կմնա քեզ, լավը լինի, վատը լինի, հիմա էտա, այսինքն սենց ասած ձմերուկ է, կարող է կտրես խաղ լինի, կարող է կտրես խաղ չլինի, ու նման սկզբունքով ինքը վաճառում էր, հետո ինքը ինչ էր արել, հետո ինքը այդ իր վեբինարը, որ անում էր, այդ վեբինարը ձայնագրել էր, եւ շատ հետաքրքիր տեխնոլոգիա, կոչվում ավտո վեբինարը ձայնագրել էր, եւ համապատասխանաբար այդ վեբինարը, ասենք պատկերացրեք, սենց ինչ որ մի ժամանոց վեբինարը, ասում հիմա ասում ժորտ, լավ, վերջում հարցերին ժամանակ կլինի, իհարկե այդ վեբինարին կար մոդերատոր, ով որ նայում էր, որ հանկարծ ինչ որ նույն մարդը երկրորդ անգամ չտեսներ, պլյուս կետում ու վեբինարի մի քանի տեխնոլոգիաներ կա, սկսած օրինակ ամենասկզբից ողջույններով եւ այլն, սենց նայելով թե ովքեր են գրում եւ այլն, եւ այլն, համապատասխանաբար հաջորդ փուլում արդեն ու վերջում էլ ասում է ժորտ, հիմա ժամանակ չունեմ, սորի, ով որ ուզում է բաժանորդագրվել, այս լինքն է, սենց բան արեք, մտեք, գրանցվեք, կոնկրետ օր վերցրեք, անհատական կոնսուլտացիա, որը արժե շատ էժան, այդ TripAdvisor-ը, այդ շատ էժան ծառայությունը, product-ը, որը հնարավորություն է տալի մարդուն եւս մեկ անգամ համոզվել ծառայություններից օգտվելու իր իրավացության մեջ, այսինքն ինքը հասկանա, որ ինքը կրում է այդ ծառայությունից օգտվելով, որովհետեւ արժեքը շատ ավելի բարձր է, քան իր գինը, այսինքն ինչ փող որ տալիս է, դրա փոխարեն շատ ավելի արժեքավոր ինֆորմացիա կամ հմտություն է ստանում, արդյունքում այն էր եղել, որ մի ամսվա ընթացքում մոտ 4 հատ ավտովեբինար էր արել, ամեն շաբաթ ավտովեբինարը կրկնվում էր, եւ 4 հատ ավտովեբինարից հետո մոտ 1200 2.5-3 ամսվա կոնսուլտացիա էր ունեցել եւ բերել մոտ 40 թե 45 մեքենա, ամեն մեքենայի մեջ միջինում 5000-ից 10000 դոլար եվրո փող ուներ, պատկերացրեք ինքնիշ թվերի մեջ է, ու ինքը մենակ էր աշխատում,
մենակ ընդհանրեն ուներ մի digital marketolog, ով որ զբաղվում է այդ process-ների կազմակերպմամբ։ Ես այդ 2016-ին տեսա, այն շատ մանրամասն խորամուխ եղա ու միշտ մանեի գալիս, թե որտեղ մենք կարող ենք օգտագործել այդ process-ը։ Եվ կոնկրետ մեր օրինակը վերա 2017-ին պետական առաջխաղացման տենդեր էին գրել մեր ընկերությունով, տենց ժամանակ առ ժամանակ տենդերների մասնակցում ենք, ինչի՞ չէ, հա։ Եվ պետական տենդերը վերաբերում էր Business Armenia-ին, DFA, Development Foundation of Armenia, հետո դարձավ Business Armenia։ Business Armenia-ն ուներ Select Armenia, Հայաստանի ներդրումային գրավչությունը բարձրացնող պլատֆորմներ, այդ Select Armenia-ի հիմնական նպատակներ ներդրողներ բերել։ Մենք ունենք կոնկրետ բյուջեներ եւ մեր խնդիրն էր այդ բյուջեների շրջանակներում ներդրողներ ճարել, այդ ներդրողների լիդո գեներացիա ստեղծել, որ այդ մարդիկ գային եւ կարողանային, այսպես ասած, ներդրումներ անել Հայաստանում, հա։ Եվ մոտավորապես 2 ամիս գովազդ միացնելուց ու անիմաստ, ասենք, փող վառելուց հետո մենք հասկացանք, որ ուղղակիորեն գովազդանես, ասես, արի Հայաստանում ներդրում արա, չի աշխատում։ Շատ երկար, մոտ 1-1.5 ամիս դադարեցինք ողջ process-ը ու փորձեցինք շատ մանրամասն մտածել ստրատեգիան եւ այս սենց ասած journey map-ը կամ է ստրատեգիան ստեղծվեց։ Ինչ էր ինքը Իրանից ներկայացնում, ես բացատրեմ։ Ուրեմն mouse-ը տեսնում եք, չէ՞։ Մի րոպե։ Կասկա։ Ուրեմն բանը է, globus-ը դա մեր web կայքներ։ Web կայքներ Select Armenia-ի, որը որ ավելի շատ բլոգային պլատֆորմի էր նման այն ժամանակ։ Այսինքն հենց բլոգային պլատֆորմը կար, web կայքը պատրաստման փուլում էր, իմիկվա selectarmenia.com-ը լրիվ ուրիշ կայք, հա, ինքը պորտալ է ավելի շատ։ Այն ժամանակ պրոստը WordPress-ի վրա բլոգ է, որտեղ որ ստեղծվում էր կոմունիկացիա, կոնտենտ։ Եվ social media կոմունիկացիաներով Instagram, Twitter, Telegram, Google Ads, Medium հարթակար, Yandex Zen, Vkontakte, Одноклассники, Tumblr, SBO եւ Facebook եւ LinkedIn, հա։ Այս բոլոր հարթակներով մենք ստեղծում էինք կոմունիկացիա։ Ստեղծում էինք կոմունիկացիա Հայաստանի ներդրումային գրավչության մասին։ Օրինակ, Հայաստանում 2017-ին տենց օրենք ընդունվեց արևային էլեկտրաէներգիայի արտադրության ոլորտում, եթե կոչվում է, չեմ հիշում ոնց էր կոչվում, բայց մոտավորապես իդեան էր, որ Հայաստանում, եթե ինչ-որ մեկը գա ներդրում անի եւ արևային էլեկտրական կայան սարքի, օրինակ, ոնց որ ստեղ Մասրիկի էլեկտրական կայանն է, ինքը Հայաստանում այս պահին ամենամեծն է, եթե չեմ սխալվում, 22 մեգավատ հզորությամբ, բայց ինչն է իր կարևորը, եթե այդպես տեխնոլոգիական մակարդակի սկսում ես էլեկտրականություն արտադրել, պետությունը պարտավորվում է առաջիկա 10 տարին ինչքան արտադրում ես, սա առնում է քեզնից, հա, ով մի հատ ինչ որ միջին սակագին ֆիքսած։ Հիմա պատկերացրեք sense մի բան, դուք ունեք մի հատ արտադրություն, ունեք քյաբաբի ցեխ, մաղալ, ու մեկը գալիս է ասում, ախպերս, ինչքան կարում ես քյաբաբ եփի, ինչքան քյաբաբ փաթաթես, ես քեզնից առնում եմ։ Կայֆա, չէ՞։ Այդ նույն кайֆը մենք ուզում էինք ցույց տալ ներդրողների համար։ Եվ ինչ էին կարել, ստեղծել էինք այդ կոմունիկացիան, որը որ գալիս էին кайք։ Кайքում դրած էր նյութ, բովանդակություն, որտեղ որ դրած էր, որ եւ այլն կարդում եք, եւ այն մարդիկ եւ գոլ էր ֆիքսած։ Այն մարդը, որ գալիս էր այդ кайք, ու այդ նյութը կարդում էր, ու այսինքն ես նյութը անգլերեն էր ու ռուսերեն էր, ու նյութը կարդալ, ասենք, միջինը տևում էր 3-4 րոպե, եւ մենք գոլ էինք ֆիքս։ Այն մարդը, որ գալիս էր եւ այդ кайքում հենց այդ edge-ի վրա մնում էր 45 վայրկյան, կներեք, 1 րոպե 45 վայրկյանից ավել, 105 վայրկյանից ավել, տենց մի հատ ինչ-որ միջին թիվ էինք անել, հա, մնում էր 105 վայրկյանից ավել, այդ մարդուն մենք ցույց էինք տալիս lead գովազդ,
Այդ մարդուն մենք Messenger-ի գովազդ ենք ցույց տալի, որը որ նախապես էլի սարքած էր, եւ այդ մարդուն այդ Facebook-ում եւ Instagram եւ LinkedIn-ում կրկին lead գովազդ էր միացվում։ Lead գովազդը lead-ի CRM-ով, չգիտեմ, եթե տեղյակ եք թե չէ, բայց Facebook-ի lead գովազդում CRM հնարավորություն կա, որ մարդը Facebook-ում lead-ը գրանցվեց, հնարավոր օրինակ Mailchimp կամ GetResponse կպցնեք, որ մարդը հենց գրանցվեց, հենց mail-ը տվեց, submit արեց, ավտոմատ իրան mail կարողանանք ուղարկել, հա։ Տենց հնարավորություն կա։ Այդ մարդուն ավտոմատ mail էր գնում և գնում էր օրինակ տարբեր PDF-ներ, տարբեր warm-up ինֆորմացիա, օրինակ նույն այդ օրենսդրական հնարավորությունները Հայաստանում ներդրումների, բայց գովազդը ինչի մասին էր, գովազդը նրա մասին էր, որ ասում են գրանցվի վեբինարին, որտեղ Հայաստանի Business Armenia հիմնադրամի տնօրեն Արմեն Ավակավակյանը անգլերեն լեզվով կներկայացնի top 5 կրիտերիաները ներդրում անելու մասին։ Եվ ինքը իսկապես business language-ով, business անգլերենով ներկայացնում է top 5 կրիտերիա, թե ինչին պետք է ուշադրություն դարձնես Հայաստանի մասին, ոչ մի խոսք, այդտեղ կլուչևոյա վեբինարեր, որտեղ ասում է top 5 կրիտերիա ներդրում անելուց, ներդրող ինչին պետք է ուշադրություն դարձնի ժամանակակից կյանքի փոփոխվող տեմպերի ներքո, հա, ասենք ինչ որ շատ սիրուն փաթեթավորում էր արդյունքում։ Այդ վեբինարը մենք զապիս էինք արեմոտ 30 րոպեանոց վեբինար է, շատ կարճ, որտեղ որ վեբինարի վերջում ասում էր, ովքեր որ ուզում են անհատական կոնսուլտացիա, թող այդ մարդիկ իմացան, մենք իրան կամ հեռախոսով կամ Skype-ով call կանենք, կոմունիկացվենք։ Մենք այդ մարդկանց ինֆորմացիան ունենք, հեռախոսն ունենք, եւ քանի որ հիմա տեսեք դուք վեբինարին, որ գրանցվել եք, ես ձեր բոլորի մեյլերն ունեմ, և համապատասխանաբար մեյլով և հեռախոսով հնարավոր է մարդկանց վրա դուրս գալ, մինչև վեբինարն էլ, որը որ ավտոմատ դրված էր 2 ամիսը 1 անգամ լինի, մեծ տրաֆիկ էինք ուղարկում, և մինչև վեբինարը մենք warm-up նամակներ էինք ուղարկում ավտոմատ, այդ ամեն ինչը ավտոմատ էր դրված, որ օրինակ ամեն 3-րդ օր կամ ամեն 4-րդ օրը նամակը գնա, նամակը բացեց, ուրիշ նամակը գնում, հաջորդը չէր բացում, այլ նամակեր գնում։ Հեսա ձեզ ցույց կտամ նաև էտի ոնց էր դրվել, հա, և համապատասխանաբար դրա արդյունքում ինչ էր, մարդիկ գալիս էին վեբինարի, վեբինարին նայում էին այսպես ձեր նման, վեբինարի ընթացքում վեբինարա վարը սենց կարծես թե Նիչայնի ասում էր, որ եթե ձեզ հետաքրքիր է օրինակ Հայաստանում ներդրումներ անեք, օրինակ արևային, այդ արևային տեխնոլոգիան ինչի՞ եմ լավ հիշում, որտեղ էտի ամենաեփած թեման էր, որ ինչի համար օրինակ ձեր տալի Հայաստանում արևային պանելներով էլեկտրակայան սարքել, շատ պարզ պատճառով, Հայաստանը այն եզակի երկրներից է աշխարհում, որտեղ տարվա մեջ 305 օր արևային օր է, նույնիսկ ձմեռային օրերին մենք Հայաստանում արև ունենք, հատկապես բարձրադիր գոտիներում, այդ նրանից է, որ մենք ծովից հեռու ենք, հետևաբար շատ ամպեր չի գալիս ու արևը կարողանում է միանգամից տենց Սոլնիչնայա Արմենիա, հենց դրանից է եկել այդ արտահայտությունը, էլի, ու տենց մի քանի կարևոր տրիգերներ, որը որ հետաքրքիր է հենց բիզնեսմենին, հենց ներդրողին, ես ձեզ ասեմ, պարզապես հենց բակագծերը չբացեմ, ասեմ, որ մենք զուտ գովազդի վրա, զուտ նոր լսարան ներգրավելու այս փուլում, հա, տեսնում եք չէ էկրանի վրա, այս փուլում մոտ ծախսվել է, եթե չեմ սխալվում, 16-17,000 դոլար բյուջե, գովազդային բյուջե, և եթե չեմ սխալվում, 300-ից ավել լուրջ ներդրողի հետ կոնտակտ է եղել, վեբինարին մասնակցել ենք ձեզ 1000 հոգի, տեսեք ինչ թույն բան է, կոնվերսիա, ամեն երրորդ վեբինարին մասնակցողը ցանկությունը հայտնել, որ իր հետ կապնվեն, և ամեն այդ կապնված մոտ 300-ը, եթե չեմ սխալվում, դրանից հետո եթե չեմ սխալվում, մոտ 2 միլիոն դոլարի ներդրում ա եղել մի քանի տարբեր ոլորտների, հա, այնտեղ վեդի ջրամբարեր, այնտեղ ինչ որ բանի այգիներ էին, կաթիլային ոռոգման հաստատ չեմ հիշում, կամ սենց ասեմ, ես հաստատ հիշում եմ, բայց լղոզում եմ, էլի այդ թեման, որովհետև այդ սենց ասած իմ ինֆորմացիան չի, բայց այս քեյսը մենք ունեցել ենք, այսի թվերով ամեն ինչով կա 2000, դեռևս 2017-ին այս ամեն ինչը մենք արել ենք գովազդի ձևով,
մեզ մնացել է պրոստը հետևել ինքը ոնց է աշխատում, հա։ Ասեմ, որ այս case-ի մեջ մեզ շատ օգնում էր ManyChat-ը, այն ժամանակ ManyChat-ը մի քիչ ուրիշ ձև էր աշխատում, եւ ManyChat-ի այս flow-ները, որոնք հիմա դուք տեսնում եք ձեր էկրանից, նրանք իրական case-եր են, իրական։ Ձախ կողմինը ուկրաինական self-taught դասընթացների case-ն է, երբ որ մենք ինչ էինք անում, տեստավորման հիման վրա երեխեքին տեստավորում էինք ուկրաիներեն լեզուն, եւ տեստավորման հիման վրա մենք այդ երեխու ծնողին տալիս էինք offer, որ իր երեխեն պետքա գա սովորի ուկրաիներեն Udemy Go's exam-ի մահամար։ Սա այդ self-study case-ն է, եւ աջ կողմն էլ Ամերիկայում Գլենդելում, եթե չեմ սխալվում, պիցերիա էր, Gourmet Romano, տենց ցիգան էր տերը, մեր Ամերիկայի պարտնյորի միջոցով էինք իր հետ աշխատում, պիցայի պատվիրման ավտոմատ բոտ էր, որտեղ որ ընդհուպ մինչև payment-ը ներդրած էր, ընդհուպ մինչև payment-ը դրած էր, խփած էր, մխած էր մեջը, ժող, ես եկեք էկրանս share անեմ ու ես ձեզ ցույց տամ, հա, այդ հեսա, սա այս Gourmet Romano-ի պիցայի, տեսեք, կարբոնարա 1.49 plus delivery fee, Super Mario, Vegan order now, set order name vegan, sense օրինակ ֆիքսացա, quantity քանակը, number-ը գրվում էր, հետո ուր է գնում, հետո ստեղ նշած էր թե ուր պետքա առաքվի, այս ստեղից կախված թե ուր պետքա առաքվի, այս reply-ից կախված, action on reply card, այսինքն օրինակ Universal City գնալուց ինքը իհարկե էսի հենց այդ բանին է, չի, այս մեր AMCG agency-ն է, որտեղ որ մենք այս բոտը save ենք արել, որովհետև սրա վրա չարչարվել ենք, ուստեղ ինչ որ միտեղ օրինակ տեսեք, ստեղ pick up-ի flow-ն կար, եւ ստեղ ադա հեսա pay for on, ստեղ նաեւ ներդրածա payment-ը, այսա, payment-ը դրած է, ստեղ order-ը մի հատ բան ենք անում, ասում ենք կրկին չեք ենք անում order name, order name, quantity, price, price with delivery, address, phone number, հա, այս ողջ ինֆորմացիան չեք ենք անում, ի վերջո դա դառնում է չեք, և ապրանքը վճարում իրականացնում է, վճարումից հետո գալիս ենք item-ի մեջ, item-ի մոտ, և ի վերջո գործարքը փակվում է, այս ինքնավաճառող, սենց pizza վաճառող, ստեղ կար նաև ասենք օրինակ, չգիտեմ, additional ինչ-որ բաներ, բեկոնով կամ ինչ-որ հավի թևիկներ, ստեղ ինչ-որ բանը սալատ ավելացնել, և այլն, և այլն, անկեղծ ինձ այս տեսքը շատ է դուր գալիս, ես ձեզ ցույց տամ self-study-ն էլ, էլի, ուր է հեսա, հեսա, տեսեք օրինակ, test ukrainsky, հեսա, ուկրաիներեն դասի տեստա, որի արդյունքում ամփոփումը, արդյունքի ամփոփելու վերջում տալիս ենք offer-ը 3 տարբեր offer, 3 տարբեր smart delay-ներով, lead-ո գեներացիայով, որի արդյունքում որ լինում էր այս բանը, հա, process-ը, այս իրականում ասում եմ ինքը այս self-study case-ն էլ է շատ ֆանտաստիկ, աննորմալ case էր, որովհետև ստեղ ասում եմ ManyChat-ով չեք պատկերացնի մոտ 5 անգամ իջացրել ենք միավոր գրանցման արժեքը,
ու նենց որ իրանք չէին հասցնում, Ուկրաինայում չէին հասցնում, ասում էին, մի հատ տորմուս տվեք, էլի ժոր տորմուս տվեք, մի հատ մենք կարենանք զանգենք եւ այլն եւ այլն։ Իրականում այս երկու կլիենտների հետ էլ հիմա էլ չենք աշխատում, դրա համար ցենց դուխովցուց են տալի, մենք հիմա շատ-շատ ուրիշ ավելի հետաքրքիր կլիենտների հետ ենք աշխատում, բայց մենք ունենք մի հատ ցենց կոնկրետ բան, էլի։ Այն ում հետ որ հիմա կոնկրետ այս պահին աշխատում ենք, կոնկրետ այս պահին գործողությունների մեջ ենք, տենց դրանք չենք բացում, ունենք տենց չգրված կանոն, հա։ Իդեպ էս ManyChat-ով, ManyChat-ի մասին հետ էի ուզում ասել, որ ManyChat-ը այս auto funnel սարքելու ամենահեշտ գործիքներից մեկն է, այ կներեք, ամենահեշտ գործիքներից մեկն է, որտեվ ինքը չնայած լինելով Messenger-ը, չնայած լինելով ինքը տեխնոլոգիական, ինքը նաև ունի որոշակի, ասենց ասած, հեշտ, ասենց բլոկներով շատ արագ հավաքելու։ Շատ կարևոր է ֆիքսել երկու բան։ Ֆիքսել թե ինչ ենք հակում, սկսում ենք թղթի վրա նկարելուց, ամենապարզը, հա, կամ mind master-ով կամ mind map-ով ստեղծելուց այս flow-ն, այս ուղին, որտեղից ուրա գնալու, ինչի համար է գնալու, որ քայլը ինչ ա լինելու այս պլանավորման փուլից, եւ իհարկե հասկանալով թե ովքեր են քո հետևորդները, ստեղ հիշում եք, չէ, ով ա քո հետևորդը, այդ մարդը ինչի կարիք ունի եւ ինչպես պետք է մենք այդ process-ը այդ մարդուն հասցնենք, հա, ու այս կտրվածքով ManyChat-ը ասում եմ ֆանտաստիկ գործիք է։ Ովքեր չգիտեն, ես գիտեմ, որ շատերը գիտեք, մենք հանդիսանում ենք ManyChat-ի նաև educator partner։ Այդ ինչ է նշանակում, որ մենք ManyChat-ից ունենք օֆիցիալ թույլատվություն ManyChat-ի պրոգրամաները։ Ես հələ չեմ ասում agency partner-ը, այսինքն մենք որպես գործակալություն հենց ManyChat-ի կայքում դրած ենք ու մենք ամսական միջինը 1-2 զապրոս ունենում ենք, օրինակ դրսից ինչ որ տարբեր հետաքրքիր ֆանելներ սարքելու, չգիտես ինչի, Մալազիայում մտածում եմ, որ դա փոստի մասենք Հայաստանում էժան պետք լինի, էլի process-ները, բան, տենց իրանց մոտ թանկա։ Մենք ManyChat-ի official educator partner ենք եւ այդ ամեն ինչը շնորհիվ հենց Ինեսայի, որ հենց հիմա մոդերացնում այս վեբինարը, ու ասեմ, որ մենք շուտով հենց ManyChat-ի դասընթաց ենք ունենալու ու հենց Ինեսան է անցկացնելու, ու ասեմ, ManyChat-ի մեջ վճարումներ հնարավոր չի Հայաստանում, բայց ManyChat-ով կարանք տրյուկ անենք, եւ իրականում հենց տենց էլ արվում է, որ ManyChat-ից կլիկ անելով տանում ա միանգամից payment, նույն օրինակ, ասենք, e-post-ը դնես, որտեղ e-post-ին տաս արդեն նախորոք պլանավորված value, եւ եթե մի տիպի ապրանք ես վաճառում, հեմճան, օրինակ, ասենք, կլիկ անի, ասենք, գնում վճարել, վճարում կատարելու, եւ դու գիտես e-post-ի interface-ը, որտեղ որ քարտի տվյալներն ես ավելացնում, ասենք, դնես ու մարդը մի անգամ one time payment անի, ստեղ խնդիրը մենակ իդենտիֆիկացիան, արդյոք ինքը վճարեց թե չէ, ըտեղից էլ էլի հետաքրքրի լուծում կարա լինի բանկի հետ, իհարկե կոմունիկացվելով, իհարկե դա մի քիչ տենց sense գործի քալնում, բայց հուսով եմ շուտով հնարավոր կլինի նույն Stripe-ը օրինակ ակտիվացնել Հայաստանում, ու իսկ Stripe-ը հենց native payment system-ա դրած հենց ManyChat-ի մեջ, հա, ու Ինեսայի ManyChat-ի master-ին ա լինելու, ճիշտ է, ինքը արդեն երկրորդ անգամ է, չէ, երրորդ անգամ է լինում դասընթացը, որտեվ տենց անցել տարվանից արդեն արել ենք երկու կուրս, բայց ինքը այս մի կուրսը բոլորովին տարբերվում է, որովհետև ManyChat-ով աշխատողները երևի գիտեն, որ այս տարի մարտի տենց կեսերին, ինքը բավական հունվարին պետք է լներ, մարտի կեսերին Facebook-ի Messenger-ի պլատֆորմի պայմանները, terms and condition-ը փոխվել է, եւ դրա արդյունքում ManyChat-ի լիքը գործիքներ, օրինակ այն ծրի բրոդքասթինգը սկսել է չաշխատել կամ խնդիրներ տալ, հա, իսկ դա ո՞նց պետք է անել կամ ո՞նց պետք է աշխատացնել, այ դրա մասին է խոսքը, որը որ արդեն նոր գիտելիք ու նոր հմտություն է, որը որ նոր տեխնոլոգիական լուծումներ է, ու դրա մասով մենք դասընթաց ունենք հուլիսի 27-ից ա լինելու, սկսվելու,
մի հատ սենց մի բան էլ ասեմ, հենց ես վեբինարից անմիջապես առաջ Ինեսան զանգեց ինձ, ասում է, մի հատ մի բան խնդրեմ, էլի Ինեսան չնայած արդեն 5 տարի է միասին ենք աշխատում, բայց ինքը էլ ինձ դուքով է դիմում, էդ էլ ասեմ, արդյոք մի բան խնդրեմ, էլի ձեզ, ասում եմ, ինչ անի՞ չա եղել, ասա, չէ, խնդրեմ, ասում ասա, ասում է, ճիշտ ասած ես ուզում եմ, որ ես դասը հատկապես այն մարդիկ, ովքեր որ գան, գրանցվեն, տենց վճարեն, դասընթացից մասնակցեն, ես ուզում եմ, որ այդ մարդկանց ինչ-որ մի ձև, մի ինչ-որ կոմպլիմենտար բան նվեր տանք, ես էլ ասի դե ինչ են ասի, ամենակոմպլիմենտար նվերը այդ փողն է, եկեք փող տանք, եկեք քեշբեք տանք, ու սենց ասեմ, դասընթացին, որ մասնակցեք, անկեղծ ասեմ, ես դաժե չեմ էլ հիշում, որ հարցնեք ինչ արի, չեմ էլ կարա ասեմ, բայց վստահեցնում եմ, որ իր արժեքը շատ ավելի բարձր է, որովհետև այն երկու ֆլոուերը, որ ցույց տվեցի, դրանք իրական ռեալ քեյսեր են, մեր սարկասմն է, ինչ-որ մի տեղից չեն կոպի արել, ես ես կարամ ցույց տամ ուրիշ տեղից կոպի արածները, բայց այս իրական մեր սարկասմներն են, ու մեր սարկած ասելով հենց Ինեսայի սարկածն է, հենց Ինեսայի սարկածն է, այդ կլյուչևոյա էս համատեքստում, հա, ու ոնց որ տենց, եթե գրանցվենք այս դասընթացին, ինչ-որ ժամանակ դնենք, արի ինձ, սենց ասեմ, դու բանում մեկնաբանություններ մեզ տեղ չաթում գրի, թե ոնց ես պատրաստվում, ոնց ես պատկերացնում, ինչքան ժամանակ հետո, այս դասընթացին, ով որ գրանցվի, ով ստեղ ես վեբինարին մասնակցելա, իրան 5000 դրամ կտանք, հա, տենց անենք, լավ, սենց ասեմ, 5000 դրամ ինքը կունենա իր հաշվին մեր Smartology-ում, եվ ձեզ ասում եմ, որ այդ 5000 դրամը վստահորեն շատ ավելի օգտակար լինելու, որտեվ շատ շուտով շատ նոր թույն ֆանտաստիկ product ենք ունենալու, որը, որ սենց ասած, ջրի գինա լինելու, ֆանտաստիկ, ֆանտաստիկ, ան ըհն, մինչև գիշեր 12-ը գրեք FB-ում։ Սո, պայմանավորվեցինք, այսինքն այս դասընթացի մասին իմաց, այս վերջը չի ժորջ, չմտածեք, որ սենց ասենք մի անգամից ասեցինք պրծանք, հիմա փագում ենք թեման, ես ձեզ երկու գործիք էլ ունեմ ցույց տալու, դրանց հետո տիկվա ենք դառնալու, ես ուզում եմ ձեզ ցույց տամ նաև get response-ի funnel-ները կամ ավտոմատիզացիայի գործիքը, այսի էն ա, որ ասում եմ if else, այսինքն պայմաններով աշխատող համակարգը, ասա խես ես ցույց տալի, էլի desktop share արա, թող real time տեսնեն, ժող, ուրեմն ես get response-ի մեր կաբինետն ա, մեր հենց հիմա տեսեք real time webinar-ը բացում եմ, in progress, հիմա այս վեբինարում ենք մենք, ժող, հենց հիմա, հենց ես պահին ես վեբինարում ենք, ես են կաբինետնա, որով, որ մենք հենց հիմա աշխատում ենք, հա, և ինքը ունի ավտոմատիզացիա գործիքը, թուլը, և ձեզ ուզում եմ ցույց տամ իմ ավտոմատիզացիաներից, համակարգերից մեկը, ինքը ինչ է արվում, հա, ուրեմն ոնց է, իրանից ինչ է ներկայացնում, իրանից ներկայացնում է սենց գործիք, որով, որ մենք հնարավորություն ենք ունենում ավելացնել, ասենք, տարբեր պայմաններ, տեսեք, ասում է, մարդը բաժանորդագրվում է ինչ-որ մի տեղից և իրան նամակ է գնում, փորձ, այս նամակի անունը փորձ է, սենց ես նամակը ստեղ սեթափ արած, հեսա, տեսնում եք, նամակը սեթափ արած, նամակը գնաց, եթե նամակը բացում է, այսինքն պայման էս է, եթե կանաչով նամակը բացեց, իրան երկրորդ նամակն է գնում այս փորձ նամակը, եթե նամակը չբացեց, կլիկ, այսինքն նամակը բացեց, այս նամակն է գնալու երկրորդը 24 ժամ հետո, հա, եթե այս նամակը չբացեց, իրան գնալու է, տեսնում եք, ստեղ դաժե անցածների թիվ կա, օրինակ 53 հոգի եկել են, 53 հոգի ստացել են նամակը, 24 հոգին բացել են, կլիկ են արա, եկել են ստեղ, ստացել են երկրորդ նամակը, այս երրորդ փորձ նամակը, ցաղանունը դրել եմ փորձ, հա, այս երրորդ նամակից հետո ոչ մեկ չի գնացել, որտեվ երրորդ նամակի մեջ լինք չեմ դրել, կլիկաբելնի լինք չեմ դրել, բայց եթե լինք դնեի, ինքը դրանից հետո կգար ու ստեղ մի հատ պայման է դրած, առաջի 5 կոնտակտին կգնար նամակ,
դրանից հետո կգնար, որ երկու օր կսպասեր, հետո նոր երկու օր հետո կգնար նամակ, այսինքն առաջի 5 կոնտակտը կունենար նամակը անմիջապես, մնացած բոլորը կստանային երկու օր հետո, այսինքն պատկերացրեք սենց բան, հիմա մենք ստեղծենք ինչ-որ մի բան ու տեսեք ինքը շատ հեշտ, ասենք սենց ստեղծվող է, օրինակ landing page visit, օրինակ landing page visit-ից կարա գա ստեղ, այսինքն մեր touch point-ը, մեր առաջի կոնտակտը կարա լինի landing page-ը, ստեղից մենք կարանք landing page-ը օրինակ սարքենք, publish անենք, ու տեսեք run in multiple times, այսինքն բազմաթիվ անգամ կրկնվի, եթե սի փագում ենք ու ինքը գալիս աստեղ տեսնում է նույն մարդն է գալիս, ինքը այս մարդուն էլ ցույց չի տալ, էլ չի թողում դալշը գնա, հա, ստեղ մենք պրոստը landing page չունեմ ես սարքած, եթե ստեղ landing page ունենայի կբացեր landing page-երից ցուցակը, ես կընտրեի այն landing page-ը, որտեղից որ ուզում եմ գնամ, landing page-ից հետո ով որ գա landing page, click անել, գրանցվել, այդ մարդուն կգար այս նամակը, հետո կգար այս նամակի հաջորդը, եթե ինքը չբացեր, այդ մարդուն հատուկ tag կդրվեր, այսինքն կթեգավորենք այս կոնտակտին, կթեգավորենք, որ այս կոնտակտ ունի այս ինչ թեգը, այս թեգով կոնտակտին կարող ենք իրան առանձին ուրա, օրինակ այս թեգով կոնտակտին կարար գնար նամակ եւ այս նամակը նամակից օրինակ գար էլի այս թեգը, օրինակ, հա, սենց տեսեք ինչ հետաքրքիր գործիք է, սենց հնարավոր է սարքել, ստեղծել ցանկացած ձևի, ցանկացած բարդության, նույն ManyChat-ի համակարգով, հա, հնարավոր է ստեղծել դրանից հետո հնարավոր է ստեղծել, ասենք, չգիտեմ, ինչ որ սրանից հետո հնարավոր է ստեղծել ցանկացած չափի, ցանկացած ծավալի, ասենք, չգիտեմ, կոմունիկացիա, այսինքն ես ձեզ ցույց տվեցի այս մեկը, բայց մի հատ էլ ունեմ այսինքն Telegram channel-ին բաժանորդագրվելու flow ուղի, որը որ հենց ինքը ավտոմատ է, այսինքն ես տեղ էսի մի անգամ սարքել եմ, զապուսկած եմ արել, բոլոր այն մարդիկ, ովքեր պատահաբար թե կոնկրետ գովազդով գալիս են, ընկնում են ինչ-որ միտեղ, համապատասխան այդ մարդիկ տենց շարունակում են այդ process-ները, մինչև ինձ ուզած ելքով լինեն, այստեղ ես կարամ իրան վերցնեմ, էլի վերևից դնեմ, հա, այ ինքնավաճառող կոմունիկացիան հենց էս է, out of funnel-ը, այն որ տեխնոլոգիապես, որ մենք մարդուն սկսում ենք ֆրցնել այդ մեր վառոնկայի մեջ, այդ մեր ձագարի մեջ, որ այդ մարդուն պատտածնենք ու հասկանանք ինքը ինչ արդյունք ա լինում, այ հենց էս է, այդ տեխնոլոգիական լուծումը, այս թեչ լուծումը ինքնավաճառող ձագարի, հա, եւ լավ, ի վերջո սենց ունենք ավտո վառոնկեն, ունենք սախ кайֆա թույնա, հիմա հետեւյալ հարցս, արդյոք այս ավտովառոնկեն օգտակար է եւ արդյոք հնարավոր է հաշվել փողով, ռեալ քեշ փողով, ինչ արդյունավետություն է ունենալու տվյալ սենց ասած ձագարը, ինչ արդյունավետություն է, ոնց են կարողանալու այդ հաշվենք, ոնց են կարողանալու այդ խնդիրը լուծենք, իրականում գոյություն ունեն սիմուլյատորներ, հենց տենց էլ կոչվում են սիմուլյատորներ, real time սիմուլյատորներ, որոնցից մեկը օրինակ Gerun-ն է, Gerun համակարգը, ես ձեզ ցույց կտամ, ես գնել եմ Gerun համակարգը, $67 եթե չեմ սխալվում, վճարել եմ ու ինքը ֆանտաստիկ գործիք է, ֆանտաստիկ, հեսա, ուրեմն տեսեք ինքը ինչ է, ես սարքում եմ, սենց ասած հեսա, ստեղ, այստեղ երևում է իմ ողջ flow-ն, և ինչն է ստեղ կարևորը,
ես կարում եմ ցանկացած process-ին արժեք տամ, value տամ, option-ները տամ, նշեմ, հղումը դնեմ, link-ը դնեմ, արժեքը դնեմ, եւ արդյունքում, ոչ թե արդյունքում, այլ վերջում մի ոպե Եվ վերջում ես ունենում եմ սիմուլյատորով հաշվարկած price-ը, ունենում եմ իմ ծախսը, իմ բյուջեն, իմ ռեսուրսները եւ ամենակարևորը իմ եկամուտը։ Դող բացի մի հատ, հեսա։ Ես ստեղ օրինակ կարող եմ ավելացնել value-ն visitor-ների քանակ, օրինակ affiliate monthly visitor, օրինակ այսքան CPC-ն, օրինակ 0.1 clicker բայ click ենք հաշվում, traffic in try 1, okay save, եւ երկրորդը բինգի գովազդը, օրինակ էս էլ սենց տրաֆիկա ստեղից, ստեղ էլ արժեքը 0.2 է, սեյվ ենք անում, եւ տեսեք ինչ եմ անում, սիմուլեյթ եմ անում, էս իմ տված բյուջեյով, զադածարած բյուջեյով ինքը հաշվեց տոտալ կոստ, տրաֆիկի արժեք, տրաֆիկի արժեքը։ Հիմա եթե ես տեղ դնեմ օրինակ opt-in rate, սա RS-ի լավա։ Ստեղ ես դնեմ click rate 0.4 օրինակ 99% գալիս է, ստեղ ranks answer answer 1 answer 2 submission rate լավ է, սա թո մնա։ Իրականում էս ի՞նչ է, հնարավոր օրինակ ասենք չգիտեմ $50 գովազդ միացնել եւ դրա արդյունքում conversion-ի տոկոս օրինակ 18 conversion rate-ն էլ ասենք 59%, save, եւ այս տարբերակով օրինակ ինքը հաշվարկեց, traffic source-ը այսքան է լինում, monthly visitor-ները այսքան, ծախս այսքան, cost per lead 91 cent է լինում մի lead-ը, մեր profit-ը մինուս 120,000, հա, մենք ստեղ sales-ը չենք դրել։ Ես էսի փոքրինչ առաջ մի webinar-ից 10 րոպե առաջ եմ դրել, իրականում մեզ մի հատ payment-ա պետք, upsell page օրինակ։ Select օրինակ book product price օրինակ $5, product refund rate ասենք 1% refund են անում, product cost-ը սա NGR-նա, net growth rate, այսինքն միջին կշռված եկամուտը, հա, սա ասենք $3.2, save, ստեղից էսի բռնում եմ,
Կպցնում եմ, ստեղից էսի բռնում եմ։ Sales conversion 15%. Ահա։ Հիմա տեսեք, ես ես դրածս թվերով ես ունենում եմ $134,000 profit եւ $726,000 revenue monthly, ամսական։ Ես իրականում շատ թույն գործիք է, որով հնարավոր է մոդելավորել ցանկացած տիպի auto funnel, ցանկացած տիպի Արա, էկրանը չեմ շեր, արա, բայ, բասեք։ Բայ ես էլ չարչարվում եմ, ձենց ծուցադրում եմ, ինչ-որ տրյուկներ եմ անում, հեսա։ Ժորդ, այս գերունա, real time, ես նոր այս upsells ավելացրեցի, բոլոր ես պրադուկներին գներու վելու ես դնում նախորդ փորձով, այսինքն մի հատ $100 դնում ես, սենց իրան հավակում ես քո funnel-ը վաճառքի, հա, ու սրա հիման վրա ստանում ես, այսինքն սիմուլյացիա ես անում, հասկանում ես օրինակ product-ից ինչքան product ես ծախելու, ինչքան ես ծախսելու, ինչքան traffic source ես ունելու, ինչքան expansion ես ունենալու ծախսերդ եւ այլն եւ այլն, եւ ի վերջո սենց սիմուլյացիա ես անելու, հասկանաս ինչ արդյունք ես ունենալու, տեսնում եք 21% տենց ասենք տրաֆիկի վրա գնալու եւ ադր ծախսը 464,000, ես շատ գիտեմ ինչ, ես իմ դրած բոլոր պարամետրերի հիման վրա համակարգը ինքն իրան հավաքում է, ես ամեն ինչ հնարավոր է ես ստանամ ռեպորտի տեսքով, այսենց տեսեք, agency logo-ն էլ եմ արդեն դրել, իրան ստանամ report-ի տեսքով, իրան կարող եմ ստանալ traffic reinvention-ով, այսինքն իրա աճի հնարավոր օրինակ տարբերակներով, քանի տոկոսի դեպքում, ինչ տոկոսային աճի դեպքում, ինչ ա լինում, հա, այս ինչի համար է, այսի այն գործիքն է, որը, հա, այս գործիքը վճարովի է, Սա ու ինչը շատ նմանասում եմ համարսանում ծրագրավորման ալգորիթմական դասին, երևի գնա վերանայեմ դասերս, ճիշտ է Զարույի ջան, այո, ինքը հենց ծրագրավորում է, շերջի ձեր քայլերը չի բացում, ձեր քայլերը ճիշտ տալիս, երբ ենք վերջացնելու, Սվետլանա ջան, չենք վերջացնելու, սենց ասեմ, եթե հետաքրքիր չի, ես ոչ մի լծակ չունեմ ձեր վրա ազդելու, ինչևիցե, այս եւս մեկ գործիք է, որը որ հնարավորություն է տալիս իրականացնելու այդ sales funnel-ների, այդ ավտո վաճառող գործիքների գնահատումը։ Իրականում ասում եմ, այս գործիքները տեխնիկական, տեխնոլոգիական գործիքները շատ-շատ են, աննորմալ շատ են, չեք պատկերացնի ինչքան շատ են, բայց կա մի հատ շատ պարզ ճշմարտություն, որ սենց ասած, սենց սամուրայի թուր ունենալու համար պետք է սկզբից մուչակին տիրապետել, այս տեսանկյունից, այս կտրվածքով շատ կարևոր է, որ այն բեյսիկ գործիքները, որոնք որ կան գոյություն ունեն, օրինակ չգիտեմ, MailChimp, օրինակ get response, օրինակ ամենահասարակները, որոնք որ շրջանառվում են, հայտնի են, տեղյակ են, ռուսերեն էլ կա, որ շատ դժվարություն չառաջանա, այդ գործիքներով պետք է աշխատել, այդ գործիքներով պետք է փորձարկել, այդ գործիքները պետք է տեստանել, երկրորդը շատ կարևոր է, որ ունենանք պատկերացում մեր թիրախային լսարանի,
իր խնդիրների ու ամենակարևորը մեր կողմից այդ խնդիրների լուծման ճանապարհների մասին, որպեսզի կարողանանք այդ autofunnel, այդ ինքնավաճառող հաղորդակցությունը, կոմունիկացիան ձևավորենք։ Պետք է նստել, sense ձեռով գրել, պետք է վերցնել, մի հատ անել, հասկանալ, դա աշխատեց թե չէ, կրկնել երկրորդ անգամ, կրկնել երրորդ անգամ, կրկնել 50-րդ անգամ, 100 անգամ կրկնելուց, եթե 100 անգամ դրական արդյունք ունեք, այսինքն ինքը 100 անգամ էլ սկսեց աշխատել, ուրեմն դա պետք է պրոստը թվայնացնել, ավտոմատիզացնել, դնել մի կողմ, թող ինքը աշխատի ձեր համար։ Երևի այսօր այսքանը, Ժողովուրդ ջան, իրականում ասում եմ, ասելիքը բովանդակությունը շատ-շատ է, աննորմալ շատ է։ Ես ունեմ տենց մոտեցում, տենց վիժն, ես բոլորը ինչ որ ցույց եմ տալիս, ինչ որ սովորացնում, ինչ ինֆորմացիա որ տրանսլացնում եմ, բոլորը պետքա փորձած լինեմ, բոլորը պետքա օգտագործած լինեմ, որպեսզի ես վստահ լինեմ գործիքի վրա, որպեսզի ես վստահ լինեմ, որ դա աշխատում է։ Գործիք կա, որ ասենք փորձել եմ լրի ոչ 100%-ով, ես գերուն ասում եմ, նոր խաղալիքը նոր եմ վերցրել, նոր եմ տեստավորում եւ անպայման ուզեցա այդ սիմուլյացիա, այդ թվերը, որ դնում ես ու ասենք ինքը միանգամից հաշվում է ու ասենք տլնք, ասենք ծնգում է ու դու հասկանում ես, որ դու կարաս մի հատ համակարգ սարքես, որը որ իրան զապուսկացան ես, որ օրինակ ոչ մի բան չանես, ինքը ճիշտ աշխատի ու օրինակ որոշակի ժամանակ հետո միլիոն դոլարը կաթա հաշվի։ IT-ի sense real տեսնում ես, ու IT-ի երբ որ real տեսնում ես, այդ ժամանակ real հասկանում ես ու real գնահատում ես, թե digital-ը ինչ ֆանտաստիկ հնարավորություններ է բացում։ Ժողովուրդ ջան, ես շնորհակալ եմ ձեզանից, որ եկաք, ես շնորհակալ եմ, որ ժամանակ հատկացիք, sense ասած այս process-ին։ Մուշեղին ասեմ, Մուշեղ ջան, ես շնորհակալ եմ, որ առաջին անգամ եկել ես, մեր Smartology Edge-ին հետևի, մենք պարբերաբար սենց նմանատիպ վեբինարներ անում ենք, պարբերաբար ունենք դասընթացներ, պարբերաբար ունենք, մենք ունենք մի հատ ֆանտաստիկ ֆորմատ, որը, չգիտեմ, երևի տենց ինքը ունիկալ է դեռևս, ինքը կոչվում է Mastermind։ Ինչ ենք անում, հավաքվում ենք փակ կրուգով, հա, 10-15 հոգով, Zoom-ով միանում ենք իրար եւ ամեն մեկը պատմում է իր բիզնեսի խնդիրներից, ասենք Mastermind օրինակ, մի օր նվիրվում է ManyChat-ին, մի օր նվիրվում է օրինակ, ասենք ինչ որ բանին, հա, ու մենք բոլորով թիմով, այդ թիմով ասելով մասնակիցների բանով, ոչ մասնակիցներով փորձում ենք օգնել, փորձում ենք լուծումներ առաջարկել, օրինակ մի անգամ ManyChat-ի մասով, մի անգամ Get Response-ի մասով, մի անգամ Target Audience-ի մասով, մի անգամ գովազդային կաբինետի մասով, ու այդ Mastermind-ները իրանք ցես դառնում են որոշակի առումով տենց ոնց որ կրոնական աղանդի նման, որ ամեն անգամ մենք գալիս ենք ու տենց անանուն ալկոգոլիկի նման, սենց ամեն մեկը ասում է իր խնդիրը, ու հետո հերթով փորձում ենք տարբերակներ առաջարկել այդ խնդիրները լուծելու։ Ունենք դասընթացներ, ֆանտաստիկ դասընթացներ, որոնք որ, չգիտեմ, իմ կարծիքով, իմ պատկերացմամբ, իմ դիտարկմամբ մեր դասընթացները իրանք չեմ ուզում գլուխ գովամ, չեմ ուզում տարբերակեմ, բայց մենք ունենք մի շատ կարևոր առանձնահատկություն ու այդ իմ հիմնական վիժնը, որ դա պետքա պահպանվի։ Այդ առանձնահատկությունը կայանում է նրանում, որ մենք ոչ թե սովորացնում ենք մակերեսային գործիքը, այլ ցույց ենք տալիս հիմքը, գործիքը հասնելու հնարավորություն կա, ցանկացած մտածող մարդ կարա գործիքն օգտագործի, ինքը պետք է հասկանա այդ գործիքը ինչի համար, ոնց եւ որտեղ է օգտագործում, հա, ու համապատասխանաբար այս մասով էլ ասեմ, որ էլի տենց շատ կարևոր վիժն ունեմ, որ այն մարդիկ, ովքեր մերոնքական են, մեր հետ են, մեր դասընթացներին են մասնակցում, մեր բոլոլայի մեջ են, մենք այդ մարդկանց չենք թողում, բաց չենք թողում, իրանց չենք թողում հեռու գնան, իրանց հաջողությամբ ուրախանում են, իրանց դժվարությունների ժամանակ իրանց կողքը կանգնում են, որովհետև սենց ասած մի բուր ազգ ենք, որովհետև հիմա այս պահին մեր համար շատ կարևոր է, որպեսզի մենք մեր տեխնոլոգիական մտածողությունը, mindset-ը,
ընենց սեթափանենք, ընենց կազմակերպենք, որ ես շատ եմ սիրում այդ օրինակը ասել, բանը, ավատարի կինոյի մեջ ընկենած ծառը, որ կա է, որ այդ մայթիկաները, որ իրանց այդ մազերով, պոչերով կպնում են այդ գիտելիքները շեյր են անում, մեզ այսօր Հայաստանում այտենց ծառը պետք, այտենց գիտելիքները շեյր անելու, այտենց սինխրոնիզացվելու, այդ բոլորով կպնելու այդ պլատֆորմն է պետք, ու չգիտեմ, եթե ինչ-որ մեկը կլինի, ընկերություն, մարդ, կապ չունի, ով որ ինքն էլ կունենա տենց նկարտումներ, ինքն էլ կունենա տենց իդեա, մենք մեծ ենց բարձր բաց գրկով կընդունենք։ Սյո, շնորհակալություն ժողովուրդ, ես երկու ժամ անընդմեջ մեջ խոսալուց արդեն ուղեղը չորացավ, ես խնդրեմ Ինեսային, որ ովքեր որ, այո, այո, Նարնե ջան, մերսի, ես խնդրեմ Ինեսային ես վեբինարը և պրեզենտացիան և գործիքների լինքերը, պրոստ այսօր շապատա, այսօր չանենք, վաղ առավոտից ես կաշխատեմ նյութը կսարքեմ, ամեն ինչը դուք կունենաք ձեր մեյլերին, այո, Ինեսան ճիշտ ասում, եթե հարց լինի Smartology-ին գրեք, ցանկացած հարցով, կապ չունի ինքը մեզա վերաբերվում, թե չէ, եթե կիմանանք կոգտենք, եթե չենք իմանա, գոնե կուղորդենք, թե ումից կարելի է իմանալ։ Վսյո, հաճելի տրամադրություն, ֆանտաստիկ տրամադրություն, շատ շնորհակալ եմ ձեզ այն, ժորդ, իսկապես շնորհակալ եմ, որովհետև սենց ասեմ, չգիտեմ, կարողա չի զգացվում, բայց հիմա ենտուզիազմս ինձ էլ է լուտում, հա, լավ մնացեք, բարձր տրամադրություն, առողջ եղեք, դիմա